փոքրիկ գրաֆիկում նաև այս հանդիպման համար ժամանակ գտնել։ Շնորհակալություն նաև մեր մասնակիցներին։ Ես մի փոքր նշեմ նպատակը մեր այսօրվա հանդիպման։ Դեռևս 13 կամ մոտավորապես եմ իհարկե նշում 10 տարուց ավել կլինի բոլոր ընտրություններից առաջ ներառյալ Երևանի ավագանու եւ համապետական նախագահի այն ժամանակ ընտրություններից առաջ մեր կազմակերպությունը կազմակերպում է թեկնածուների հետ քննարկումներ, մենք հրավիրում ենք տարբեր քաղաքական ուժերի եւ նպատակն է ծանոթանալ ծրագրերին, ծանոթանալ ընդհանուր մոտեցումներին տվյալ քաղաքական ուժի, որը կօգնի մեր գործընկեր կազմակերպությունների ներկայացուցիչներին, մեր շահառուներին, մեր կամավորներին եւ մեր գործընկերներին նաեւ ավելի գիտակցված ընտրություն կատարել։ Ինձ թվում է այս ընտրությունները թերևս շատ ավելի կարեւոր են հենց այս քննարկումները կազմակերպելու համար, որովհետեւ ավելի շատ կողմնորոշվելու տեսանկյունից մենք ցավոք սրտի տեսնում ենք մանիպուլյացիային արձագանք, որը այն ընտրողների համար, ովքեր չեն կողմնորոշում կամ առաջնորդվում են ավելի ծրագրային դրույթներով, թերևս մի փոքր դժվար է կողմնորոշվելը։ Ես նշեմ ֆորմատը, որ մենք պատկերացնում ենք հետևյալ ձև, որ դուք կներկայացնեք ձեր մոտեցումները, ծրագիրը կարճ, որից հետո մեր մասնակիցները կունենան հնարավորություն ձեզ տալու հարցեր եւ այդ հարցերի շուրջ ավելի քննարկումը խորացնելու եւ քանի որ ամեն դեպքում ժամանակային սահմանափակում ունենք, կխնդրեմ, որ մասնակիցները մեկական հարց սկզբում թողեն, հետո եթե չունենանք այլ հարցեր, արդեն երկրորդ հարց տալու հնարավորությունը կլինի։ Ես նշեմ, որ մենք այդ լայվ հեռարձակումն ենք նաև ապահովում, որովհետև ունենք մարզերից մասնակիցներ, ովքեր այս ժամին չեն կարող գալ Երևան եւ դրա համար նաև փորձում ենք նման կերպ այդ հասանելիությունը ստեղծել։ Կանոնների մասով նաև կուզեմ մի քանի կարճ կանոն նշել, առաջինը, որ կխնդրեմ, որ բոլորս ձեռք մնանք իրավորանքներից, հարգանքի վրա հիմնենք այսօրվա քննարկումը, հարցերը ձևակերպենք կարճ եւ հստակ, եթե հնարավոր է, եւ ես որպես հանդիպման վարող, որպես քննարկման վարող կմիջամտնեմ, եթե արձանագրենք ամեն դեպքում ատելության կամ ոչ հարգալից ինչ-որ բարքի դրսևորում, այսպես ասած։ Մեզ համար շատ կարևոր էր նաև այս քննարկումը այն մասով, որ թերևս ձեր կուսակցությունը միակնավոր ունի կին վարչապետի թեկնածու եւ այս մասով էլ կխնդրեմ նշեք ինչպես եկաք այդ որոշման եւ կխնդրեմ ընդհանրապես ներկայացնեք կուսակցությունը եւ կուսակցության ծրագիրը։ Նախ շնորհակալ եմ կազմակերպելու համար, շնորհակալ եմ դուք բոլոր եք, իսկ նման ֆորմատը բավականին ոգևորիչ ու տրամադրող է, որովհետև ևս մի հնարավորություն է մեր համար ավելի անմիջական շփվելու քաղաքացիների հետ, ավելի անմիջական ներկայացնելու ինչ ենք պլանավորում անել, որպեսզի մենք ոնց որ ծրագրով շատ փոքր կուսակցություն ենք, եթե գիտեք մեր ծրագրի մասին, մեր ծրագիրը բավականին սահմանափակ է, հեսա ներկայացնի ծրագիր է, բայց ամեն դեպքում այդ ծրագիրը ունի տարբեր շերտեր իր մեջ ու շատ ուրախ կլինենք այդ շերտերը իրար հետ խոսենք։ Արամում մասնագետ արդեն հավորավոր ասացույց են տվել, բայց այն համար է նոր փորձառությունը։ Ծրագիրը որպես այդպեսին բաղկացած է 3 կետից, կազմում է 100 օրվա կառավարություն ու կատարել 3 օրենսդրական փոփոխություններ։ Առաջինը դա ընտրական շեմի իջեցումն է, հիմա այդ շեմը 4% է, դա դարձնել 1%, երկրորդ կետը կայուն մեծամասնության չեղարկումն է, դա ընտրական մեխանիզմ է, որի առաքում այն մարդը, որ Ռուսաստանում ամենաշատ ձայները ավտոմատ սկսում է գողանալ ու տալ մյուս մանր ուժերի ստացած տոկոսները, ձայները, ու նաև մենք հիմա կուսակցությունը կոչվում որ հիմնում եմ, բայց ժամանակին եղել է տենց ընտրաթերթիկ, որը որ ինչ-որ մեկի ներկայացումը չի, այլ հակառակը, որ իրոք գող չես այս կամ մեկի ներկայացած ծրագրից, դու հենց այդ քրեատիվով ես, մենք ուզում ենք վերականգնենք այդ քրեատիվը, ծրագիրը իրականում էս է, ու ես այն փուլում չեմ եղել անդամներից, երբ որ ամեն ինչը կազմվել է, բայց լրիվ համաձայն եմ դրա հետ, որ
երբ որ դու ընտրում ես ինչ-որ պարզ բան, այդ պարզ բանը հստակ իրագործում ես ու ավելի ես հավասարացնում հնարավորությունները տարբեր շերտերի ու ներկայացուցիչների, ընտրությունների մասնակցելու, գալ քաղաքական դաշտ ներկայացված լինել ու ազգային ժողովի ամբիոնից խոսալ, հենց ամեն ինչ կարող ավելի հետաքրքիր գույներ ստանա։ Ոնց որ եթե դու կտես շատ հաճախ ասում են միգուցե դա ավելի մեծ խաղանշփոթ ստեղծի, բայց ես ավելի քան վստահ եմ իմ կարծիքով, որ կարծիքների բազմազանությունը ոչ թե խաղանշփոթ է ստեղծում, այլ ոնց որ օգնում է, որ քննադատական մտածողությունը իր լավագույն դրսևորումներ ունենա։ Կարճ էսպես է։ Բայց մի քիչ կբացատրեք, ինչի 4-ի տեղը 1 է, ոչ թե 2, ինչի այդ բոլորին դեմ եմ թերթիկը, ինչի է կարևոր, մի քիչ ավելի մեծ։ Փորձեմ ես ձեզ այդ կետերը ավելի sense բացեմ, թե հանրապետ դրա մեջ ինչ է, սկսենք ամենապարզ բանից, դա այդ կարևոր մեծամասնության դրույթն է, երևի լսած կլինեք քաղաքական դաշտում շատ շրջանառվում է այդ Սերժի կոստյում աստվածը, այդ 2015 թվականի սահմանադրություններ, որ ընդունել էին։ Խոսքը վերաբերվում է կարող մեծամասնության դրույթին, որը որ ինչ է ասում։ Փաստացին է, մենք ունենք պարլամենտական երկիր, ասենք նախագահի երկիր չի, վարչապետի երկիր չի, պարլամենտական երկիր է։ Պարլամենտական երկրում տրամաբանությունը կայանում է հետևյալը, որ մենք որպես քաղաքացիներ գնում ենք, ընտրում ենք ինչ-որ կուսակցություն, ինչ-որ քաղաքական ուժի, ով որ գնա մեզ ներկայացնի։ Մենք չենք գնում ընտրում վարչապետի, չենք գնում ընտրում նախագահի, ընտրում ենք մեր քաղաքական ուժի, ով որ ծրագրերով, թմով եւ այլն հավարում ենք, որ լավագույնն է ձեզ ներկայացնում։ Էսա մեր սահմանադրությունը սրա մասին է, մեր ընտրական օրենսգիրքը սրա մասին է։ Բայց խաղը ուրիշ ձև են խաղում, որովհետեւ մենք սահմանադրության մեջ 89-րդ հոդվածի 3-րդ կետն է, ունենք հետեւյալ դրույթը, որը որ ոչ մի երկրում գոյություն չունի, ոչ մի պարլամենտական երկրում նման դրույթ գոյություն չունի, որ եթե ազգային ժողովի ընտրությունների առաջին փուլի արդյունքներով ոչ մի ուժ չի ձևավորում իշխանություն, այսինքն ոչ մի ուժ չի եկել ու 50+% չի հավաքել, հա, կազմակերպվում է ընտրությունների, ազգային ժողովի ընտրությունների երկրորդ փուլ, որտեղ մասնակցում են մենակ առաջի ու երկրորդ ուժերը, այսինքն այն մնացած ուժերը խաղից ամբողջությամբ դուրս են գալի, մասնակցում է մենակ առաջին երկու ամենաշատ ձեներ հավաքած ուժը, ով որ հաղթում է, ինքը հետ է գալի ազգային ժողով, ստանում է ազգային ժողովի մեծամասնությունը։ Հիմա նայեք, այս դրույթը Հայաստանում երբեք չի կիրառվել, հաստատի օրենսդրական կետը չի կիրառվել, բայց մենք պնդում ենք, որ չնայած նրան, որ ինքը իրավաբանորեն չի կիրառվել, քաղաքականապես դա կիրառվում է, ու ո՞նց է դա կիրառվում, հետևյալ տրամաբանության, երբ որ ես մեծ ուժ եմ, երբ որ ես հավաքում եմ բոլորից ավելի շատ ձայն հավաքեմ, երբ որ ես գիտեմ, որ այդ սահմանադրությունը ու կանոնները ինձ ապահովում է, որ ինչ ուզում է լինի, մեկ է ես ոչ մի ուժի հետ համագործակցելու կարիք չունեմ, ես կարիք չունեմ գնամ ինչ-որ մի ուժի համոզեմ, որ ինձ կպնի, որ կարողանամ վարչապետ կամ իշխանություն նշանակեմ, իմ քարոզությունը ինչ պիտի լինի։ Ես ավտոմատ սկսում եմ բոլորի վրա, ոչ կա բոլորը, սկսում եմ բոլորին այդ նույն աբերության խոսքնա բխումը տեի դու սկսում ես վարել տոտալ քարոզություն։ Տոտալ քարոզությունը աստվածային է, որ Հայաստանում գոյություն ունի մենակ քո ուժը, մենակ դու ես ու վերջ, ուրիշ ոչ մի ուժ գոյություն չունի, ու սաղի վրայով անցնում ես կոպիտ ասած։ Այսպես է կիրառվում այդ դրույթը։ Դրա համար այդ դրույթը պետք է ինչքան հնարավոր շուտ վերացնել հանել։ Երկրորդ բանը, ընտրական շեմը, որ մենք ուզում ենք 4%-ից 1% վարչենք, շատ պարզ տրամաբանություն կա դրա մեջ, 2021 թվականի ընտրություններին ընտրական շեմը հաղթահարել է մենակ Նիկոլ Փաշինյանը ու Ռոբերտ Քոչարյանը։ Մենակ ես նախ եւ առաջ որպես սովորական քաղաքացի, սովորական մարդ, ով ուզում է իր ընտանիքը Հայաստանում ապրի, հրաժարվում եմ պատկերացնել ու հավատալ այն մտքին, որ այս երկրի քաղաքացիներին մենակ այդ երկու քաղաքական գործիչներն ու իրենց ուժերն են ներկայացնում։ Բայց բացի իմ հավատալ թվերն են դա ասում։ 2.5 միլիոն քաղաքացուց ընդամենը 600,000-ն է ձայն տվել քաղաքացիական պայմանագրին, 300,000-ն է ձայն տվել Հայաստան Դաշնքի Ռոբերտ Քոչարյանին ու հավելյալ 250,000 քաղաքացի ձայն է տվել ուրիշ քաղաքական ուժերի, այսինքն մոտարապես ինչքան տվել են Ռոբերտ Քոչարյանին, 250,000 քաղաքացի ձայն է տվել ուրիշ քաղաքական ուժերին, այդ քաղաքական ուժերը չեն անցել ազգային ժողով, փաստացի քաղաքական դաշտից ոտից գլուխ դուրս են մղվել, իրենք չկան այդ ուժերը, դաշտում գոյություն չունեն, այդ 250,000-ն է հաշվել է ԿՊ-ի Հայաստան Դաշնքի միջև ու ձևավորվել այդ ազգային ժողով։
Դրա համար մենք ինչ ենք մտածել, էլի։ Մենք մտածել ենք, որ դա հստակ է, որ խնդրեմ է, ցանկացած քաղաքացի, որ համաձայն չեն մտքեր, որ Նիկոլ Փաշինյանը, Ռոբերտ Քոչարյանը մենակ մեզ ներկայացնում, պարզավ որ 4% շեմը չափից դուրս բարձր է։ Պետք է դա փոխել։ Հիմա մենք որոշել ենք մեր ծրագրի մեջ ներառել, որ դա դառնա 1%, այն տրամաբանությամբ, որ 1% մի մանդատ։ Այսինքն կոպիտ ասած, եթե դու կարողանում ես 1% հավաքել, քո ուժը այնպես ստանում է մի մանդատ, մի պատգամավորությունից կգնա ազգային ժողովում, քո ծրագրերը կներկայացնի, ինչ որ մակարդակի այլակարգություն կապահովի։ Իհարկե ոչ մեկ հստակ չէ, 1%-ն է ճիշտ թիվը, երկար միգուցե 2%-ն է ճիշտ թիվը եւ այլն, հստակ է որ 4%-ը չափից դուրս բարձր է, մենք որոշել ենք սարքենք բազային 1%, ապագայում ապագա սերունդները կամ ապագա քաղաքական դաշտը ցույց կտա, որ այդ 1% օրինակ չափից դուրս ցածր է, ինչին ես չեմ հավատում, ասենք շատ եվրոպական երկրներ կան, Նիդերլանդներում այդ նույնիսկ չկա շեմ, էֆեկտիվ շերինգ գաղափարը, որտեղ զրամբոչ 67% ազգային ժողով անցնել է, էլի, դե չեմ հավատում, որ դա պրոբլեմատիկ է, բայց ամեն դեպքում ապագայում դա հեշտ փոխելի բան է, կարող փոխել սարքեն 2%։ Ու վերջապես ու ամենակարևորը, ինձ թվում է նաև մեր նախորդ քննարկման այդ ատելության խոսքի կոնտեքստում բոլորին դեմ եմ քվեաթերթիկի ավելացնելը։ Մենք ուզում ենք, որ ընտրությունների ժամանակ լինի բոլորին դեմ եմ քվեաթերթիկ իրավական հետևանքներով։ Այսինքն ոչ թե ուղղակի լինի բոլորին դեմ եմ քվեաթերթիկ, որ դու գնում ես բոլորին դեմ եմ քվեարկում ոչ մի բան չի փոխվում, որտեղ եթե դու ոչ մի իրավական հետևանք չունի, դա նույնն է ինչ չգնալ ընտրություններին, դա նույնն է ինչ գնալ ընտրություններին քվեաթերթիկը փչացնել, դա նույնն է գնալ ընտրություններին քվեաթերթիկի վրա չափնորից գնել։ Տարբերություն չկա։ Դրա համար մենք բոլորին դեմ եմ քվեաթերթիկի ավելացնում իրավական հետևանքներով, իրավական հետևանքը որն է։ Ինչքան տոկոս բոլորին դեմ եմ հավաքի, այդքան դատարկ մանդատ առնելու ազգային ժողովում։ Պայմանական 100 պատգամավոր է, եթե 10% բոլորին դեմ եմ հավաքել, ազգային ժողովը 100 պատգամավորից տակի 90-ն է մնում, բայց քանակը 100 է։ Դուրս է գալի իշխանություն կազմելը, էլի են պիտի 100-ից լինի, բայց որից 10-ը արդեն դատարկ է, այսինքն իշխանություն կազմելը դժվարանում է։ Օրենքները անցկացնելը դժվարանում է։ Ընդհուպ մինչև եթե քաղաքացիները գնան ու այնքան ձայն տան բոլորին դեմին, որ եղածած ազգային ժողովը չկարողանա իշխանություն ձևավորել, այդ ազգային ժողովը լուծարվելու է։ Հիմա սրա քաղաքական նպատակը որն է։ Մեր քաղաքական դաշտում գործում է հետևյալ իրողությունը, որ եթե դու մեծ ուժ ես, քեզ ձեռ է տալի, որովհետև դու ունես քո ընտրողներին, դու այդ քո ընտրողներին կարող ես ագրեսիվ ձևով մոբիլիզացնել, երբ որ քո ընտրողներ ունես, դու քո առաջ պատկերացրեք սենց, էլի, քաղաքական գործիչների մեջ բարոյականություն բան ընտրել ընդհանրապես պետք չի։ Քաղաքական գործիչը ինքը ինչ-որ գիշատիչ է, այնտեղ դրած է։ Ինքը նայում է իրավիճակին սենց։ Մենք ասում ենք, ես պետք է ընտրություններում հաղթեմ։ Okay։ Հիմա ես ընտրություններում հաղթեմ, ես ունեմ իմ ընտրազանգվածը, այսպես ասած, իրան գալիս են 600,000 մարդ, ես գալու եմ տա։ Ինչ ուզում են, ինձ 600,000 տալուս է։ Ինչն է իմ ստրատեգիան լինելու։ Իմ ստրատեգիան այն լինելու, ես այնքան անեմ, որ մնացած բոլորը հիասթափվել այս process-ից։ Իմ նպատակը ռացիոնալ, գիշատիչ, ասենք անուղեղի տեսանկյունից այն լինելու, այնքան զզվացնել հասարակությանը, որ չգնան մասնակցեն ընտրություններին։ Էսա հիմիկվա տրամաբանությունը, էսա ինչ դուք տեսնում եք, ինչա տեղի ունենք մեր քաղաքական դաշտում, էս ամենը։ Հիմա ինչ կփոխվի որ լինի բոլորին դեմ քվեաթերթիկ։ Հիմա երբ որ ես էլի նույն այդ անասուն գիշատիչն ու նայում եմ իրավիճակին, ասում եմ, օքեյ, երևի վայրկյան։ Հիմա եթե ես մարդկանց այդքան զզվացնեմ, իրանք ոչ թե չեն գնալու ընտրություններին, այլ գնալու են բոլորին դեմ են քվեարկելու։ Եթե իրանք քվեարկեն բոլորին դեմ են, իմ գործերը բարդանում է։ Երբ որ ես ասեմ ազգային ժողով կարող է չկարողանամ իշխանություն ձևավորել, վայ վայա տարելա, որ այնքան շատ հավաքեն, կարող է ընդհանրապես ես ոնց որ ազգային ժողովի ընտրությունները լուծարվեն, այսինքն բոլորին դեմ եմ քվեաթերթիկը դառնալու է քաղաքացիների ձեռքը, այսպես ասած մահակ, քաղաքական ուժերի ու քաղաքական գործիչների գործունեության վրա, որ եթե իրանք բանը հասցնեն այն մակարդակին, որ քաղաքացին զզվի այդ process-ից, ինքը ոչ թե չգնա ընտրության, այլ գնա բոլորին դեմ է քվեարկի, որը որ ունենա հետևում։ Հիմա այսքան երեքների բացատրությունը։ Մի քիչ էլ կասեք, իսկ ոնց որոշեցիք, որ ձեր հուսակցության ղեկավարը
Կուսակցության չէ, տեխնատուների, վարչապետի տեխնատուն, Բանը, մենք այդ շատ բարդ մեխանիզմով ա եղել, մենք թե մեր աջակցությակը կազմել է, թե վարչապետի տեխնատուն արել ենք ներքին բաց ընտրությունների միջոցով, հիմնակ Կարապետյանցը եղել է տեխնատուններից մեկը, ինքը ընտրություններում հաղթել։ Շնորհակալություն շատ, կարող ենք հիմա հարցերին անցնել, արդեն Իմ հարցը չհասկացա այդ բոլորին դեմ բաց մանդատներ, հետո ով անելանցում։ Չի դարասում։ Այդ տարվա այդ ազգային ժողովը, որտեղ որ մարդկանց օրինակ 10%-ի չափ զզվացրել են, 10 դատակ մանդատային են։ Այն 90 պատգամավորով պիտի հասկանան ոնց են օրենքները հասկացնում, ոնց են իշխանություն ձևավորվում, այդ մեր խնդիրը չի, որպես քաղաքացիներ։ Պիտի անց խնդիրը։ 10 հոգի ավելի քիչ կստանա հավայի տեղը Արկեոլոգիան ու աշխատավաց էլի։ Բայց մեծամասնությունը միևնույնն է նույնն է, այսինքն սենսել է սեղանում այրեքային արդերացում ազգային ժողով, օրինակ 10 մոտ քիչ է, բայց էլի չգիտեմ 45 արդերացում իրենք մեկ է հենց օրենքները հասկացնում են։ 45-ով չէ։ Նայեք, երբ որ 90 հոգի է, օրինակ։ Հա, բայց նայեք, երբ որ 100 է, իշխանություն պետք է ձևավորվի 50 մանդատով։ Երբ որ դու 10-ը հանել ես, հաշվարկից 100-ը թողել ես, այսինքն իրանց ոչ թե ժամանակ պետք է լինելու 45 պատգամավոր, այլ իշխանություն կազմելու համար սենսենից 50-ն է պետք լինելու, այսինքն ընդհանուր թիվը չի փոխվում, դու 100-ը պահում ես սենսենեն, ու օրենքները անցկացնելու այդ 2/3-ը, մեծամասնությունը, քվորումը, 3/5-ը, այդ բոլոր կանոնները իրանք գնում են այն 100-ի նկատմամբ, ոչ թե 90-ի։ Եթե ստացվում է նենց, որ դենայք օրինակ 10 մանդատը որ ձևավորվի, ինքը ուղղակի մի փոքր պրոբլեմ առնելու քաղաքական գործիչների համար, բայց օրինակ եթե լինի 20%, 25%, լուրջ քաղաքական պրոբլեմ առաջացնի, լուրջ։ Հա, 3% ոչ մի խնդիր։ Եթե հա, ինքը լրիվ արդար է, որովհետև նայեք, եթե Հայաստանի Հանրապետությունը ու մի տոկոս շեմի հետ համադրեք այս միտքը, որ մարդիկ գնացել կուսակցությունների կրկին ինչ-որ 10-15 կուսակցությունը անցել ազգային ժողով, 2%-ն բոլորին դեպքում այդ 3 մանդատը թողնելու, նա ինքը ոչ մի էֆեկտ չի ունենալու ու նորմալ է, որտեղ մարդիկ պետք է կգարկի։ Այստեղ իրականում այս բոլոր մոտեցումները, որ մշակել են, մեկը դրա հիմքում զգացումով այն է, որ մարդիկ, որոնք որ պարարում են գնանատությունների կամ ունեն շատ հստակ կալծլատիկ որոնտությունների մասնակցելը ոչինչ չի տալու, որովհետև ոչ առաջինը, ոչ երկրորդը, ոչ երրորդը մեկը այն ինչ որ իրենք ուզեն, այսի ոնց որ ավել գործիք է կազմում, որ դու սոտիկ այդ օրը գնաս դրա տեղամաս ու հստակ իմանաս, որ քո դիրքորոշումը արժեք ունի, այսինքն ինքը հստակ հա ասելիքի մեջ է էլի մտնում, ողջ process-ը դրա շուրջն է կատարվում, որտեղ իրոք թե նախորդ ընտրությունները, թե դրանից առաջել, ոնց որ մենք գիտենք, որ շատ փոքր է էլի մասնակցության թիվը ու սովորաբար, երբ որ մարդկանց տենց մանր քննարկումների, ընտանեկան հավաքների կամ փողոցում հացուփոցի ժամանակ ասում ես, իսկ ինչու դուք չեք գնում ընտրությունների, ասում են դե մեկը ինձ այնը ոչ մի բան չի ասում կամ իրանք խոսում են նրա մասին, որ ես չունեմ բացարձակ նախընտրած մարդ, այսինքն ինքը այնքան դիսկոմֆորտ է իրանց զգում իր այդ տարածքում, որ ասում է դաժի 3 ժամ չեմ ծախսի, ասենք տրանսպորտ կամ տաքսի նստելու վրա գնալու համար էլի, դա գիտենք, որ Հայաստանում հասարակ մարդիկ շատ ցրված են բնակվում, մազերում alaվել ևս լիքը մարդիկ, որտեղ որ գրանցված են չեն ապրում, ու ոնց որ ընտրության մասնակցելը նաև է դա խոչընդոտ, բայց մտածում եմ համ ես ինչ-որ մեկը չկա, որ եթե իմ ասելիքներն անում, ամեն ես մի հատ գնամ states ընտրվում, իսկ մենք փորձում ենք ձևեր գտնենք, որոնք որ մի քիչ կօգնեն այդ process-ը դառնա քաղաքացու համար հաճելի։ Ես մի հարց ունեմ, եթե ոնց որ պատկերացնենք դուք մեծամասնություն չեք, այլ օրինակ հավաքում եք 4%, 5%, այդ դեպքում ինչ եք անում, այսինքն մեծամասնություն չեք, որ այս 3 քայլերը իրականացնեք, որն է ձեր պլանը։ Նայեք, հետևյալ տրամադրությունը ամենայն հավանականությամբ մենք մեծամասնություն չենք հավաքելու, այդ ոնց որ իրատեսական չի։ Իրատեսական չի, դա այս ծրագիրը, որը մենք նախատեսում ենք, ինքը հենց մոտավորապես նախատեսված ու նախագծված է
4%-ից մինչև 10% հավաքելու կոնտեքստում ինչ կարա լինի։ Եթե մենք 4% ենք հավաքում, 4-ից 10% ինչ-որ թիվ ենք հավաքում ու գնում ենք անցնում ենք ազգային ժողով, բայց պարզվում է, օրինակ պայմանական քաղաքացիական պայմանագիրը հաղթել է ընտրությունները, 50+% հաղթել են, կամ նույն ձև բան ընդդիմությունը հավաքական հաղթել է ընտրությունները, մենք այդտեղ անելիք չունենք։ Մենք չենք հավակնում, գնանք այնտեղ իրենց համար ընդդիմություն աշխատենք, ազգային ժողովի պատգամները աշխատենք այդ մեկ, երկրորդն էլ մենք բոլորին դեմ ենք կուսակցություն ենք, այսինքն այո, մենք կուսակցություն ենք, ընտրություններին մասնակցում ենք, բայց դուք չեք քվեարկում իմ օգտին, որ օրինակ Արամ Քոչարյանը գնա այնտեղ ձեզ ներկայացնի կամ պատգամավոր աշխատի, այդ չկա բան։ Կա հետևյալը, որ մենք քվեարկում ենք բոլորին դեմ եմ իր օգտին, որ բոլորին դեմ եմ մարդկանց ձայնը տեղ հասնի, որտեղ բոլորին դեմ եմ մարդիկ հավաքական առումով եթե նայենք, մենք չի որ բոլորին դեմ են, բայց ինձ կողմ են։ Մենք եմ զզված են, մենք իզնից են երևի զզված, կարող այդքան չեմ հասցրել զզվստել, բայց իզնից են զզված, այսինքն դա կլիներ շատ վատ մանիպուլյացիա, որ եթե մենք անունը դնենք բոլորին դեմ ենք կուսակցում, լինենք մասնակցենք, մեկը պարզել, որ մի 4-5 հոգի այդպես կոկուշ տղա, կարծեմ որ բանով գնացել են, կամ վախի գնացել են բան են անում, պատգամավոր են խաղում։ Այսինքն մենք այդտեղ անելիք չունենք, այն դեպքում, երբ որ ինչ-որ մենք իշխանությունը ձևավորել է, մենք անելիք չունենք, մենք մանդատները վայր ենք դնում, դուրս ենք գալի ազգային ժողովից, հաստատի գրանցելով են ինչը կաներ բոլորի դեմ քվեաթերթիկը, կթողել է դատարկ մանդատները։ Հիմա հաղթանակի դեպքը, որն է մեր հաղթանակի դեպքը, ոնց է որ մենք կարանք հաղթենք։ Մեր հաղթելու միակ հնարավոր տարբերակն է, եթե մենք կարողանանք մոբիլիզացնել բոլորի դեմ քաղաքացիներին, իրան գամ մեզ այնքան ձեն տան, որ մենք շեմը հաղթարենք մինչև 10-15% հասնենք, այդ իրավիճակում ոչ իշխանությունը, ոչ հավաքական ընդդիմությունը չհավաքի մեծամասնություն։ Մեր հաղթանակի սցենարը ստեղա սկսում։ Եթե իրենք չեն հավաքում մեծամասնություն, ինչա լինելու։ Օրինակ պայմանական ընդդիմությունը կամ իշխանությունը ունեն տարբերակ, հետևյալ տարբերակներ, կամ իրենք գնում են ընտրությունների երկրորդ փուլ, որտեղ որ այս ինիցիատիվաների հաստատի կամ ԿՊ-ն ու ուժեղ Հայաստանը գնալու են երկրորդ փուլ, ովքեր են իրենք ամբողջ իշխանությունը կողքել են, կամ ստորագրում են մեր վերջնագիրը։ Մեր վերջնագիրը ինչ է։ Մենք համ ԿՊ-ին, համ ուժեղ Հայաստանին ասում ենք ժողովուրդ ջան, դուք չեք կարող իշխանություն ձևավորել, այս բանը չեք կարող։ Երկրորդ փուլը երկուսիդ համար էլ ռիսկային է։ Դու ԿՊ ջան, դու գնաս կարող է ուժեղ Հայաստանը կրի հետո հաշվի արձաններ տենա, ուժեղ Հայաստան ջան, դու գնաս ունա հակառակն լինելու։ Իրանց ասելու ենք մենք բոլորին դեմ ենք, մենք դուք մեզ շատ չեք հետաքրքրում, մենք եկել ենք ստե համակարգը ուղղելու։ Ստորագրենք մեր վերջնագիրը, որը հաստատի են ծրագիրն է, ինչը որ ասացի, մեր վարչապետի տեխնացով միայն ու առանց նախապայման, այսինքն այդպես տարբերակ չկա, որ չի պայմանական ուժեղ Հայաստանը մեզ ասի գիտեք ինչ կա, եկեք այդ փոփոխությունները արեք, բայց մեկ էլ հենց արեք, որ Ռուսաստանի քաղաքացիներն են անում, դե վարչապետը։ Այսինքն չկա տարբերակ, բացառված է, մերը վերջնագիրը, կամ հեսա կամ չկա, ոչ մի բան, մեզ չի հետաքրքրում, գնացեք երկրորդ փուլ։ Շանսը շատ փոքր է, որ կհամաձայնվեն, ես դե ազնիվ կասեմ, որովհետև չգիտեմ, ես չեմ կարելի այստեղը որոշեմ, բայց փաստացի այդ իրավիճակն ենք մենք ստեղծելու, մենք դառնալու ենք իրանց համար պրոբլեմ։ Կամ իրանք համաձայնվելու են, կամ ուժեղ Հայաստանը, կամ ԿՊ համաձայնվելու են, կամ իրանք գնալու են երկրորդ փուլ, ինչ ուզում են թողնել, ով որ կդառնա իշխանություն, հետո մենք իմանանք ու կհասկանանք ոնց է իրենց դեմ պայքարում։ Էսա մեր ամբողջ ծրագիրը։ Ընկածքով ոստում մեր առաջարկի նրանով է լավ, որ դու կարող ես ստուգես մինուս մարդիկ, որոնք որ իրոք այդ 19 քաղաքական ուժերը, որ կան մեզ այդվեցի 18 ամենատարբեր տարիքի, ամենատարբեր մշակութային շերտերի ներկայացուցիչներ են։ Արդյոք սրտիկի այդ մարդիկ նախընտրում են համագործակցությունը ամբողջատիրությանը, թե չէ։ Ինձ շատ լավ ստուգելու ձև է։ Համ մեր համար, որոնք որ ուզում են զբաղվեն հանրային աշխատանքով, հասկանալ ոնց է այս կամ ոնց ստերինում, նաև մյուս քաղաքացիների համար, ոնց որ դա շատ հստակ բեմա հաղթակ է, որտեղ որ տեսնում ես, այս մարդիկ sharing is caring բանից են, հազձելից են, բաժնից են, թե իրանք ուզում են, որ ամբողջը իրանց հասնի, ու երբ որ ինչ-որ մեկը չի կողմից ոստը սպասում, որ իրանք ետ ուզեն կիսվեն, ավելավը ոբշե գնաս կորես, ու այդ նույն տիպի ձևակերպումներ մենք հստակ լսում ենք էլի բոլորի կողմից, ոնց որ եթե իմը չես, ուրեմն գրողը քեզ տանի ոնց որ։ Այս իրավիճակի կոնտեքստն էլ է այդ, օրինակ Հայաստանը ու բոլոր ընդդիմությունը առաջի քաղաքական թեզը ո՞րն է։
Իրանք ասում են Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա։ Դա անդիմության առաջի քաղաքական թեզը, չէ՞։ Հիմա մենք ինձ ստանում ենք փաստացի հենց տեղում 100%-անոց իրանք ծրագրերի իրականացում։ Բայց կարգի մեր պայմանը, որ համակարգը պետք է ուղղել կանոնադրություն լինի, էլի։ Եթե չեն ուզել, Ես հարցում եմ, բարև ձեզ, Նարէն եմ ես։ Մի քանի հարցում գրանցված կուսակցությունը, չէ։ Ես նայում եմ ուղղակի կայքում ձեր շարժման, ուզում եմ տեսնել կանայք կան, թե չէ, քանիսն են, ուզում եմ իմանալ քվոտա ունեք, թե չէ առհասարակ, սերով պայմանավորված, այդ առաջին հարցս, հետո ինձ համար մի քիչ ուտոպիստական է հնչում, հա, այդ հասկանալի է, ու արդեն պատկերացնող ով այդ միտքը տվել ձեր շարժման մեջ, շատերի հետ ճանապարհ ենք կիսել իրականում, շատ լավ ճանապարհ ենք ունեցել միասին ձեր շարժումից, բայց ինձ համար մի քիչ ուտոպիստական է հնչում, որտեղ չեմ հասկանում ճիշտ ասած վերջնարդյունքը, երբ որ բոլորին դեմ են 10 տեղ մանդատ չգնաց, բարձա օքեյ, պետբյուջեն խնայում ենք, չեն անցնում, ահագին խնայում ենք աշխատավարձ, էլի իրանք իրար մեջ որոշելի են, հա, հասկանում եմ այստեղ տրամաբանությունը, բազմակուսակցականության մշակույթին գնալն է, այդ մոնոիշխանության տարերը վերացնելով, այնուամենայնիվ, էլի դուք օրինակ որպես մտածող մարդիկ կամ մտածող մարդիկ մեր հասարակության ովքեր որ այնտեղ պետք է նստած լինեն ու ասելիք ունենային, իրենք փաստացի այնտեղ նստած չեն լինում ու էլի օրակարգերն են առաջ տարվում, որոնք որ ներկայացված են այնտեղ։ Պարզ ու հասարակ, ոնց ենք մենք ուզում մեր օրակարգերը առաջ տանել ու կներեք, էլի ուղղակի չգիտեմ հիմնականում ինչ գաղափարներն եք, բայց ենթադրում եմ ձախական է շարժումը, հա, ձախականը թե նման կողնորոշում, դիրքորոշում չունեք։ Ենթադրում եմ զուտ որոշ մարդկանց իմանալով էլի շարժումը։ Բոլորին դեպքում նույնիսկ մեր նեղ քննարկումների մեջ շատ խառը կազմեր, այցի։ հստակ դրված այն բանը, որ քանի որ շարժումը հստակ նպատակի է ծավալում ու չկան երկար ծրագրեր կապված են ոնց եմ տեսնում S, M, use 4-5-րդ ոլորտների կարգավորումը, կան մարդիկ, որոնք որ այս կամ այն ասի շուրջ ունեն նույնիսկ ռադիկալ տարբեր հայացքներ։ Բայց այս երկուսով նստածից երևի կարող ենք համաձայնենք, որ Արամ ասում է ինքը դա շատ ձախական չի, մի քիչ ձախական է, բայց ես հա դա բավականին էքստրա ձախական հայացքներ ունեցող մարդ եմ։ Քեզ ինչ-որ ձախել չի։ Հա։ Բայց եթե վերադառնանք մի հատ բառ, որ ամենասկզբից դուք ասիք ուտոպիա բառը օգտագործեցիք։ Ես ամեն անգամ երբ որ լսում եմ, որ մարդիկ ուտոպիա բառը օգտագործում են բացասական իմաստով, մի քիչ սիրտս բան կախ անգնում, այն տրամաբանությունից ելնելով, որտեղ երբ որ ուտոպիա բառի ոնց որ ճիշտ էության եկանք, այդ հասարակությունը, որտեղ որ բոլորը հնարավորինս հավասար ջանք են գործադրում հանրային բարիք ստեղծելու համար։ Եթե գալիս ենք դրան, որ 2026 թվականի Հայաստանի Հանրապետությունում այդ հլը նոնսենսա կամ անսպասելի բան է, այդ մի բան է էլի, որի համար արժի աշխատանք գործադրել ու գտնել մեխանիզմներ, որ եթե ոչ արհեստականորեն, բայց նույնիսկ թեթև արհեստական բաներ մտցնելով, որ դա դառնա ոնց որ բնական կենցաղի մի մաս, էլի։ Հիմա դա կլինի նույն բոլորին դենեմի ընթացքում թե հետո ձևավորվող նոր շարժման կամ պրոցեսների մեջ, բայց ես այդ մի բանը վստահ գիտեմ, որ շարժումը все-таки դա հիմքում ունի մարդիկ, որոնք որ այդ հանրային բարիքը ու որ բոլորը հավասարաչափ շատ ցանկալի է ջանք գործադրել հանրային բարիքը կայանալու համար, շատ եմ, ինչ վերաբերվում է կանանց ներգրավվածությանը շարժման շարքերում ու դեն շարունակ, ես ինքս ունեմ մի փոքր տխրություն, որ իրանք այնքան շատ չէ, ես կուզեի իրոք մտնեի սենյակ, ոնց որ մեր շտաբ մտնեի ու ես ոնց որ լինեի։ Ոնց որ այս սենյակը։ Ոնց որ այս սենյակը, ոնց որ ինձ այնքան մեծ ոգևորություն դախնավենյակը պատճառ է, որ եթե հիմա ինձ թվում է աշխատանք անում եմ այս կամ բանի համար, կանենք 10 անգամ ավելի շատ։ Ու այդ էլ իմ կարծիքով կապ մինիմում մեր շարժման շրջանակում մարդիկ են, որոնք որ դրա մեջ ոչ թե խնդիր են տեսնում, այլ տեսնում են միտում, որին որ պետք է ձգտել, էլի։ Չգիտեմ։ Եթե ինչ-որ ձև պատասխանեցի ասում եմ։ Սա մենակ մի հատ բան ավելացնեմ, որ այդ կանանց քվոտան ընդ օրենք կա, ու կանանց քվոտա չի, սեռային քվոտա, որ 3 ամիս 3-ը պետք է լինի։ Այդտեղ իդեպ մենք որպես կուսակցություն ունենք, չի որ դիրքորոշում ունենք այդտեղ, բայց փաստացի պրոցեսներում
մենք գնահատական ունենք, որ դա մեծ հաշվով ավելի վնաս տվող բան է, քան խնդիրը լուծող բան է։ Խնդիրը այն է մեր, որ մենք ուզում ենք պատասխանելիք ինձ հարց վերաբերել կուսակցության մասը, որ գիտեմ էլի։ Խնդիրը վերաբերվում է, խնդիրը որն է։ Մենք հստակ ունենք խնդիր, քաղաքականության կանայք չեն զբաղվում։ Այդ խնդիր է, լուրջ խնդիր է, ու գիտեք ոնց, քանի որ ես այնքան դատական չեմ, բայց իմ տեսանկյունից ասեմ, որն է խնդիրը։ Իմ խնդիրը ոչ թե նա որ կանայք չեն զբաղվում, այսինքն դե ինչ որ պետք է բան բերել, որ հավասար զբաղվեն։ Իմ խնդիրը այդ չի, իմ խնդիրը այն է, որ մեր քաղաքացիները հավասարապես չեն զբաղվում քաղաքականությամբ, որտեղ որ վառ երևում է, որ կանանց շրջանում դա լուրջ խնդրեմ է, կանանց շրջանում շատ ավելի քիչ է, շատ կոպիտ ասեմ, եթե պարզվեր, որ օրինակ բան 23-ից 25 տարեկան քաղաքացիները չեն զբաղվում, իմ համար նույնիսկ խնդիր է լինելու, ասում եմ իվեք են, ժողովուրդ ջան, պետք է այդ ամեն ինչով զբաղվել։ Դրա համար ինքը լուրջ խնդիր է, ու այս քվոտան ինքը շատ ավելի խորացնում է այս խնդիրը, եթե կանամ այս process-ների մեջ որպես մարդ, որ կուսակցություն է ստեղծել ու զբաղվել այդ process-ները, որ այդ քվոտան լրացնի, մի կողմից կարելի է մեզ քննադատել, ասել, օքեյ, երևի թե չեք կարողացել նենց միջավայր սարքել, որ կանայք կար ձեր մոտ մասնակցեն, ես այդ քննադատությունը կարող եմ ընդունել, ասեմ, օքեյ, միգուցե ինչ-որտեղ մենք ինչ-որ սխալներ ենք արել, բայց այդ միջավայրի owner-ը մենք չենք մենակ, այդ քաղաքական դաշտը մեզնով չի որոշվում, այդ քաղաքական դաշտը մնացած բոլորով է որոշվում, ու հիմա մեր մոտ այդպես է ստացվել, որ կանայք չեն հետաքրքրվում, շատ չեն հետաքրքրում, ու այդ քվոտան ոնց որ գնաց վերջի վրա աղլեցես, որովհետև դու ստիպված ես լինում զանգել մարդկանց, ասել, գիտեք ինչ կա բան, մենք պիտի քվոտա լրացնենք, ոնց որ այդ բանը ձեզ այս համարը լինի։ Սրանից ոնց որ ավելի հակառակ կնոջ գործողություն ես չեմ տեսել։ Այդ իհլետ մի բան, երկրորդ process-ը, դու ընտրություններ ես կազմել, ցուցակ ես սարքում։ Այդ ցուցակի մեջ, ասենք, օրինակ Նինա Կարապետյանց, ես Նինայի վերաբերել հենց ասեմ, ոնց որ ամենամեծ խնդրեմը, որ ասում են, նայեք կին վարչապետ են ընտրել։ Ասենք գնացել են, բան հատուկ կին վարչապետ են ընտրել։ Դրա համար ես միշտ հակառակ բան եմ ասում, չէ, կին վարչապետ չենք ընտրել։ Ընտրել են մարդ, ով որ ընտրություններում եկել հաղթել են։ Ու նույնը ցուցակների դեպքում, երբ որ օրինակի համար այդ ծերային քվոտան դու ցուցակ ես կազմում, մեկից ինչ որ 15 տեղեր, հա, ընտրություններ ես արել։ Ինչ որ կինը, ով որ զբաղեցրել է օրինակի համար 8-րդ տեղ, հա, ծերային քվոտան քեզ ստիպում է, որ դու իրան սարքես 6-րդ տեղը, ու դու այդ կնոջը սարքում ես 6-րդ տեղը, ու այդ կինը ոչ թե մտածում է, որ ես գնացի ընտրություններին մասնակցեցի, զբաղեցրեցի 8-րդ տեղը, ես այդ ցուցակում 8-րդ տեղն եմ, այլ մտածում է, թե ինձ դրեցին 6-րդ տեղը։ Որովհետև արդար մրցակցության պայմանները խախտվում են։ Արդար մրցակցության պայմանները այն ժամանակ են խախտվում, երբ որ տղամարդիկ որոշումներ են կայացնում կանանց առողջության հետ կապված ու այդտեղ ոչ մի կին չկա նստած, այսինքն արգանդ չունեցող մարդիկ, օրինակ արգանդ ունեցող մարդկանց համար որոշումներ են կայացնում, այդտեղ չկա կին նստած։ Քվոտան դրա համար է, որ ձևավորվի մշակույթ։ Ես հասկանում եմ իսկապես նոր ձևավորվող ուժի համար ինչքան դժվար է դա անել։ Ես եղել եմ ՔՕ-ի հիմնադիր անդամներից ու անցել եմ այդ բոլոր process-ներով։ Հիմա խոսում եմ որպես մարդ, ով որ ընդհանրապես հիմա քաղաքականությամբ հետաքրքրված չի ուզում գնա ընտրություններ, քաղաքար չունի քաղաքականությունից։ Հիմա այսօր դուք ինձ շատ դեմոտիվացրեցիք ընտրությունների գնալ, որովհետև հենց էլի վերադառնում եմ նախորդ հարցից, հա, որ եթե մարդը մտածել է, որ իր ձայնը կորել է, որտեղ ընտրության գնալու է այն մարդը, շատ հետաքրքիր է ձեր գաղափարը, իսկապես այդ մոտեցումը շատ հետաքրքիր է, երբեք չէի մտածել այդ ուղղությամբ ընտրությունների գնալուց։ Բայց գիտեմ, որ ինչքան հետազոտությունների որ ծանոթ եմ, ընտրության հասնում է մարդը ու գնում է, երբ որ ասելիք ունի, այլապես չի գնալու։ Ստացվում է, որ մարդը, որ ասելիք ունի, որտեղ իսկապես կապսոսամ ես այն պոտենցիալը, որ ունի օրինակ շարժումը կամ կուսակցությունը, որ այդ մարդիկ չլինեն, չներկայացնեն ինձ կամ Հայաստանի Հանրապետության ժողովրդին, չգիտեմ, հա, ես շատ կուզենամ Միքայելի տեսնեմ, որովհետև ինքը ամենալավ ուղեղներից մեկն է ինձ համար Հայաստանում, շատ կուզեմ տեսնեմ, ինչի պետք է այդ մարդը չգնա այնտեղ որոշումներ կայացնի, ներկայացնի ժողովրդին, ինձ համար այստեղ արդեն դեմոտիվացիա է։ Հա, այս ոնց ենք կարգին ես եթե մեծամասնություն։ Չէ,
Չէ, ընդհանրապես, հա, թեկուզ հետագայի մանդատները դնելու համար, որտեղ ես այդ իմ համար շատ խնդրեմ։ Շատ խնդրեմ, ես համաձայն կներեք։ Շատ ճիշտ եք ասում, դա շատ արդար քննադատություն է, այդ ձեր իրավունքն է, այդտեղ խնդիրը այն է, որ մենք փաստոցի փաստի առաջ ենք կանգնել, որովհետև այո, մենք ունենք, ասենք, 10 հոգանոց ցուցակ ունենք, ուզում ենք այդ 10-ը լինեն, կարող է 10 հոգու, որը 10 հոգու ցուցակը դες ներկայացնեմ, ծանոթանաք այդ 10 հոգու, եւ դες վստահ եք, որ այդ 10 հոգին չեք ուզել ունենալ։ Կարող է ուզենաք Միքայելը լինի կամ ինչ-որ մեկը լինի, բայց այդ 10 հոգի չեք ուզել, որովհետև իրանք չունեն ծրագիր ու գաղափարախոսություն ձեզ ներկայացնելու, ձեր թվային բոլորին դեմեմին, ձեզ ներկայացնելու համար չի ցավոք սրտի այս ընտրություններին։ Այն ինչը որ մենք սարքել ենք։ Հասկանալի է, հա։ Ու դու ճանաչում ճանաչելով կարող ես անել, բայց մի հատ մտածի են տեսանկյունից, եթե մարդիկ չեն ճանաչում։ Ոնց որ այս ռեալ այդ հնարավորությունն է դեմ լինելու բոլորին։ Ոչ թե ընտրել կուսակցությանը։ Բոլորին դեմն է արտահայտության գաղափարն է, որ դեմն ոչ թե գնալու ոնց որ։ Ոչ թե դեմն ու գնամ նախ եթե բոլորին դեմես արդեն իսկ կասկածամի տեսանքան, որ մտածում ես դաժե եթե բան սերոստիկետիորը գրած է բոլորին դեմը, որ հաստատ ամեն դեպքում եթե ինքը կուսակցություն է, իրենց ներկայացնում ուրեմն ինչ-որ ուժի է հարվում, ուրեմն հետո ձայները կավատասին ինչ-որ մեկի հետ, ոնց որ բոլորն են, ի սկզբանե խոստանում են, որ չեն միանալու, եթե հանկարծ մեծամասն չեղան, դուրս են գալու, ու լիքը անգամներ, ոնց որ մենք անակնկալի ենք եկել, նենց ուժեր են իրար միացել, որ սենց մտածել ես, ինչ է էլի բրատարվում, ոնց որ եթե դու բոլորին դեմ ես, իրականում էլի, նաև դեմ կլինես բոլորին դեմեմին, որովհետև տողում ոնց որ ձայն ես տալիս, որ չիմանալով ինչ կլինի քո քնայի հետ էլի, բոլորին դեմես հետո պատվաստավը կնստես, կսպասես հաշվում կրծնը, կպնանցնի, ընդդիմությունը կոալիցիա կազմի անցնի։ Իդեպ ձեր հարցն էլ հենց միանգամից փորձում է ձեր ոչ թե հարցին, այլ ձեր խոսքի մեջ ինչ-որ անհանգստություն եք նկատում, փորձում միաժամանակ պատասխանեմ։ Եթե մենք ստացվի հաղթենք անենք այդ փոփոխությունները, շատ ուրախ կլինենք, իմ կարծիքով այդ փոփոխությունները, որոնք մենք անենք, իսկապես դա ոչ մեկի գրպանի փոփոխություններ չէ, բոլոր քաղաքական ուժերի համար, բոլորի համար, եթե ստացվի դա անել, եթե չստացվի անել, բոլորին դեմը հանդիսանելու հիմք ժողովրդավարական ուժերի կազմակերպման, ինքնակազմակերպման ու դաշտ մտնելու համար։ Այսինքն, եթե նույնիսկ մեր մոտ չստացվում է ամբողջական ծրագիրը անել, ինքը հանդիսանելու հիմք, որ քաղաքացիները գոնե ես դեռ համաձայն եմ, մենք չենք սարքեն այս բան, որտեղ որ կարիք չկա մեզ վստահել, չենք կարող դրան սարքենք, որտեղ կուսակցություն է, կուսակցությունը ավտոմատ ենթադրում է, որ ինչքան էլ մենք փորձում ենք sense անենք, բայց մենք պետք է ոնց որ վստահության կետին հասնենք, որ մեզ վստահեն, ուրիշ դեռ չկա, դա իրական բոլորի դեմ դատեր չի, էլի, որ օրենքին վստահենք։ Մենք եթե հասնենք այդ վստահությանը, այդ վստահության կապիտալը, օքեյ, եթե այս ընտրություններին չի չհերիքի ենքան, որ կան փոփոխություններ անել, ինքը հիմք հանդիսանալու մեր անդամների դուրս մարդկանց համար քաղաքական սիգնալ լինելու, որ ժողովուրդը, քաղաքացիները պահանջում են նոր ուժեր, դա հիմք հանդիսանալու։ Ու մեր գրանցած հաջողությունները, անհաջողությունները լինելու են այն կապիտալը, որը որ օգտագործվելու է հետագա process-ների համար։ Ես շատ կուզենայի, որ Հայաստանի Հանրապետությունում քայլերը հնարավոր լիներ մի քայլանոց կոմբինացիաներով մեր խնդիրները լուծել, բայց ցավոք սրտի տենց չի։ Այս իրավիճակում Հայաստանի Հանրապետության խնդիրները մի քայլանոց կոմբինացիաներով չեն լուծվել։ Ամեն դեպքում եթե ճիշտ է բաղակապակցությունը օգտագործել, ոնց որ սա չափելի արդյունքներ տվող սոցիալական էքսպերիմենտ է նաև։ Որտեղ եթե ես կարծիքը հայտնեցի, որ մարդիկ, որոնք չեն գնում ընտրություններին, բոլորին դեմ լինելով, որովհետև չունեն առասարակ նախընտրած ինչ-որ մեկին, բազում իրանք ոչ թե այդ է հարցը, պրոստը տենց խլարում են տնից դուրս գան։ Ոնց որ այս պրոցեսը ցույց կտա արդյոք դուք ձեր որովհետև եթե բազի որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիների ասենք պլյուս մինուս 51%-ը բազապես թամբար է կամ թամբարակը մինիմում քաղաքացի լինելու հարցում, այսինքն իր դիրքորոշումները ցույց տալու հարցում։ Միգուցե երբ որ այս ընտրություններից հետո ես Արամը ու մեր մյուս կոլեգաները
ցանկալի կլինի նաև դուք բոլորդ նստենք մի սեղանի շուրջ ու նոր մեխանիզմներ փորձենք հասկանալ կամ հասկանանք հաջորդ սոցիալական էքսպերիմենտը որն է որ պիտի անցկացնենք, բավից լավագույն իմաստով սոցիալական էքսպերիմենտը։ Երևի արդեն պիտի միտված լինի նաև նրան ոնց անել, որ այդ առարկոտությունը ոնց որ քոքից կտրես կամ իրան նենց սնուցես, որ ինքը լրի բուժմանի վերածվի, էլի։ Նենց որ իմ կարծիքով այն կետում, որ ինքը մի քիչ ուտոպիստական կարա թվա, մի քիչ լավագույնս չափված չլինի հենց քաղաքական կոնտեքստների մեջ կամ ընդունության մասնակցելու կոնտեքստում, իրան կարելի է նաև որպես սոցիալական էքսպերիմենտ, որը որ հաստատ չափելի արդյունք ունենալու, էլի, ու չափելի արդյունք ունենալու որոշ թե որին որ մասնակցած ընդամենը 1000 հոգի, որտեղ սովորաբար այդ հարցումները, էքսպերիմենտները վարում են անում շատ նեղ շրջանակում։ Այստեղ կարանք ասենք պլյուս մինուս 2 միլիոնանոց սոցիալական էքսպերիմենտ է, ինչը ինձ թվում է մի բան է, որի վրա երբ որ դու ջանք ես գործադրում, հաստատ հետաքրքիր արդյունք ունենալու է, dus բոլորս ունենալու ենք մտորումների տարածք, որը որ հետաքրքիր տեղեր է մեզ բերելու, էլի, dus մղման համար նույն ինքը ոնց որ իմ կարծիքով մաքսիմալ արդյունավետ բան է։ Բարդես ես բան եմ, այս դեր արտահայտած մտքի հետ կապված էր ուզում ասել, որտեղ եթե դիտարկում ենք, որ սոցիալական էքսպերիմենտ է, օրինակ իմ համար շատ թանկ գին կարող ունենա այդ սոցիալական էքսպերիմենտը, որտեղ հիմա կան ուժեր, որոնց որ ես ավելի դեմ եմ, քան մյուս ուժերին, որտեղ կան քաղաքական ուժեր, որոնք որ օրինակ կոնկրետ իմ համար ես իր կին եմ, եթե իրանք ընտրվեն, իրանք իմ իրավունքները սահմանափակելու են։ Իրանք բարձրաձայն ասել են ինքնության ներկայացուցիչներ, որ փակելու են կազմակերպություններ, որոնք որ զբաղվում են կանանց իրավունքների հարցերով, որոնք որ ֆեմինիստ կազմակերպություններ են, որովհետև իրանք դիտարկում են որպես օտարերկրյա ագենտներ։ Ես զբաղվում եմ ԼԳԲՏ+ անձանց իրավունքների պաշտպանությամբ։ Այս քաղաքական ուժերը ասում են, որ ես հիմա պրոպագանդա եմ անում եւ բերում եմ մի արժեքներ, որոնք վնասեն մեր պետությանը, մեր ազգային ինքնությանն են վնասում։ Ու հիմա ձեր առաջարկած տարբերակը նաև առաջարկում է, որ լինի հավանականություն, որ կգան նաև, եթե դուք ունենաք նաև այդ 10%-ը, դուք ամենայն հավանականությամբ, եթե իրենք ընդունեն ձեր առաջարկը, իրենց հետ կհամագործակցեք։ Այսինքն ստացվում է, որ կոնկրետ իմ դեպքում, որպես ընտրող, ես ահագի մեծ ռիսկի եմ դիմում ու որոշ դեպքերում նաև իմ կյանքն է ռիսկի տակ դնում, իմ գործունեությունը, որ եթե հավանականություն լինի, որ իրենք համաձայնվեն ձեր առաջարկին եւ համագործակցեն, ինչքանով կարող եմ ես վստահ լինել, որ օրինակ դուք իրենց առաջ նաև նախապայման կդնեք, որ օրինակ մարդու իրավունքները սահմանափակող որևէ օրինակից չպիտի առաջադրվի կամ չգիտեմ ոնց եք ապահովելու, որ օրինակ համոզված լինեք, որ կիսում եք այն արժեքները, որ որևէ պունկտ չպիտի խնդրականացվի կամ եթե իրենք ունեն ձևավորում են իշխանությունը, եթե իրենք ստանում են նաև ձեր աջակցությունը, իրենք պարտավորություն են իրենց վրա վերցնում, չգիտեմ, չսահմանափակելու մարդու իրավունքները, չոտնահարելու մարդու իրավունքները, որովհետև այն ուժերը, որոնք հիմա նաև պայքարում են, իրենք շատ ակտիվորեն նաև հիմա էլ օգտագործում են կանանց հարցերը, օգտագործում են ավելի խոցելի խմբերի հարցերը, որ մարդկանց մոռացնեն եւ քաղաքական դիվիդենդներ այսինքն մարդիկ գնան իրենց ընտրեն, այսինքն այս բանի դրությամբ մենք կարող ենք եզրակացնել, որ այդ մարդիկ հաստատ այդ առաջարկին չեն համաձայնվի։ Դուք արդյոք չգիտեմ, մտածել եք դրա մասին, ունեք առաջարկ, ոնց եք նաև միգուցե ձեզ դիրքավորում արժեքային առումով, արդյոք ինչ-որ հարցերի հետ կհամաձայնեք, թե ձեր համար դա օրինակ կարմիր գիծ կլինի ու կապ չունի այդ 10% ունեք չունեք իրանք համաձայնվել են ձեր այս ինչ-որ առաջարկներին, բայց այդտեղ արդեն ասում եք կներեք, որ մենք չենք ուզում համագործակցել, ինչ-որ նման մոտեցումներ ունենք, թե չէ։ Նայեք, մենք մի անգամ այսպես ասած սկսնակ քաղաքական գործիչներ ենք, մի անգամ հարցազրույցի ժամանակ օգտագործեցինք համագործակցել բառը, որը որտեղ շապուտ դուրս շահարկվեց, դրա համար ստեղ համագործակցել բառը չօգտագործեցի ես, ասեցի վերջնագիր բառը, ինչը դա նշանակում։ Այսինքն չկա նմանատիպ ֆորմատ, որտեղ որ մեր ձայները ինչ-որ ուժի, անկախ ոնց որ ձեր գնահատականով այդ ուժերի կամ ուրիշ ուժերի, ինչ-որ ձեր կբերի իշխանության, չկա տես տարբերակ։ Ոչ մի ուժ
բացի մեկից, մեր դներով չի գալու չունեցած։ Վերջ։ Մեր համար կարմիր գիծա ամեն ինչը բացի մեր ծրագրից։ Բացի ընդգրկական օրենսգրքի փոփոխություններից ու 100 օր հետո նոր ընտրություններ նշանակելու միմիայն մեր վարչապետի տեխնիկով, մնացած ցանկացած բան մեր համար կարմիր գիծ է։ Մենք չունենք ոչ մի բան բանակցելու, չունենք ոչ մի բան առևտուր անելու, մենք ամեն ինչ իրանց տեղը բանակցել ենք, մեր վարչապետի տեխնիկում իր համար չի կազմակերպելու ընտրությունները հրաժարվելու է, քաղաքականությունից եւ այլն, այդ գոյություն չունի նման ֆորմատ, թեկուզ եթե իրանք ինձ առաջարկեն ինչ-որ մի բան, որը ես կհամարեմ լավ բան է, մեկը դեմ համար կարմիր գիծ է, որովհետեւ մենք կոնկրետ բանը քաղաքական ուժ ենք, բայց իրականում բոլորին դեմ են քաղաքացիների համար, այդ մարդիկ մեզ մանդատ են տալի մի բանի համար, իրանք մանդատ չեն տալի դրա համար, թե ես ինչ եմ ճիշտ համարում կամ սխալ։ Այսինքն բացի բոլորին դեմ են ծրագրից, մնացած ամեն ինչը անխտի կարմիր գիծ է մեր համար։ Մերսի շատ, ես ավելի շատ ուզում էի հարցնել ձեր ցույցերի հետ կապված, այսպես ասած, այսինքն Քարոզ Արշավի, որտեղ ինձ էլ ծրագիրը շատ հետաքրքրում է, բայց ու նաև հասկանում եմ այդ PR ասպեկտը, օրինակ ջուր ծածելու կամ չգիտեմ մուկ տշելու եւ այլն, բայց նաև ոնց որ թե գլոբալ կոնտեքստը, թե նաև Հայաստանի շատ ծանր ու հենց վերջին պատմությունը հաշվի առնելով ինձ մի քիչ փոխայինը հրավիրեր ավելի հետամուղում, որտեղ անդադ մտածում եմ նաև ընտրողը ու ես էլ որպես ընտրող իմ համար առաջնային օրինակ տնտեսական խնդիրներն են, սոցիալական էլ, բայց ամենաառաջին երևի տնտեսական ու երբ տեսնում եմ ու հասկանում եմ, որ մնացածն են սա ծիծաղի վերածել, հետեւաբար դուք էլ ծիծաղի վերածում եք իրանց ծիծաղի վերածել, ասեն շատ մետա ինչ-որ պոստմոդեռնիստական ինչ-որ մեթոդներ են, բայց ամեն դեպքում ուզում եմ ասեմ, ես հակառակը կուզեի տեսնել, որ թեկուզ այն ուժը, որը ունի ավելի ուտոպիստական դիտանկյուններ, հենց ինքը կբերեր այն լրջությունը, որ իրոք այս երկրին պետք է այս շատ ճգնաժամային կետում, ու անձամբ ինձ համար դա ավելի հարց, եթե դիտարկում եք ոնց որ այս ինչ-որ ֆազա է, փուլը, որ անցնելու եք, թե ոնց որ պատրաստում եք այս ոճով նաև շարունակել Քարոզ Արշավը, թե ամեն դեպքում ոնց որ ինչ-որ ձև լրջանալ, թեկուզ նաև քննադատության տեսանկյունից ձեր։ Մենք երկու գիծ ունենք, մեր բոլոր հանրային տեղերը, որտեղ որ մենք գնում ենք բանավեճերի, հարցազրույցների եւ այլն, դուք այդտեղ ոչ մի ուրիշ բան չեք գնա, դա մենք գնում ենք մեր ծրագրից ենք խոսում ենք ինչ են անելու, ոնց են անելու եւ այլն։ Այն ակցիաները ու Քարոզ Արշավը, որը մենք կազմակերպում ենք, անէֆեկտիվ ձև է, ժողովուրդ անէֆեկտիվ ձև է այդ բանը վերցնել, գնալ բան, քո վարչապետի թեք։ Դա պայմանական ինչ-որ անում է չկա քաղաքական ուժ։ Հիմա ինչ-որ քաղաքական ուժ, որ այդ բանը վեկալում է ու լուրջ խոսալով գնում է ասում է մեր վարչապետի թեկնածուն է SSS մարդերի։ Ի՞նչ են իրական։ Քաղաքացիներին ինչ են ասում, լսում ինչ-որ մեկն դեռ գորում է քվեատերտիկ համարեր ու այդ բան բոլորին դեմ են։ Ինչ դրանից։ Դա լրջություն չկա, էլի, այսինքն այն ինչ ակցիաները, որոնք որ մենք անում ենք, դրանք իդեպ ասեմ, որ դրանք էլ են լուրջ հանրապետության, էլի, իհարկե այդ ակցիաներին դուք կարող նայեք ինքը ժպիտ առաջացնի, ծիծաղ առաջացնի ձեր մոտ եւ այլն, բայց այդ ակցիաները մենք անլուրջ չենք կազմակերպում։ Լուրջ կազմակերպում ենք այդ բոլոր ակցիաները մեր կարտիկով լուրջ քաղաքական մեսիջ ունեն իրան մեջ, իրան լուրջ քաղաքական մեսիջ են։ Իսկ այն մնացած դաշտի բոլոր տեղերը, որտեղ որ մենք քաղաքական գործունեություն ենք ծավալում, սկսած հարցազրույցներից, բանավեճերից, սենց հանդիպումներից, մենք մաքսիմալ մեր ծրագրային կետերը հնարավոր բոլոր մանրամասներով ներկայացնում ենք։ Բաղնեք ոչ կային գլորել։ Ես մի բան ավելացնում եմ, ինձ թվում է զուգահեռաբար անդրադառնամ վերջին երկու հարցերին, էլի։ Իմ կարծիքով ոնց որ շատ կարևոր է հասարակությունում նենց անել, որ բնազդների հիմքի վրա տեղի ունեցող պրոցեսները քայլ հետևից դուրս գան գիտակցական որոշումների, ընտրությունների տարածք, էլի։ Երբ որ քաղաքական պրոցեսների մասին ենք խոսում, առավել ևս, որտեղ քաղաքական պրոցեսը քաղաքականություն բառը ինձ ասուցի դուր չի գալիս, որտեղ դա ոնց որ հանրային աշխատանք կատարել, չգիտեմ, ուրիշ ոնց պիտի ասես, էլի։ Իսկ երբ որ դու տեսնում ես, որ ինչ-որ մի քաղաքական ուժ ծրագիրը առաջարկելով ընդամենը մի քայլ է հեռանում այն մյուսի ծրագրից,
այսինքն խոստում է տալիս, բազապես խոստում է տալիս, որը որ հնչում է տենց շատ գնազդային մտածում ես ոնց անել, որ այս փոքրիկ փիսիկները ինձ ավելի շատ սիրեն, քան թե հարևան Կարինեին օրինակ, մտածում ես, թե ես իրանց կտամ տունյեցով ուտելիք։ Որ դա բնազդն է, dus ամենաառաջին ու պրիմիտիվ բանը, որը որ դու որպես անհատականություն անում ես։ Բայց կան ավելի մեծ ձևեր, ու մեծ ձևը նաև են, մտածես ես, բայց սոտիկի Կարինեն էլ սիրո կարիք ունի, առավել ևս փիսիկների սիրո կարիք։ Ու տենց շարունակ։ Հենց որ եթե սոտիկի ես իմ պոզիցիայից պատասխանեմ ու իմ սոտիկի հակված եմ կազմել, որ նաև բոլորի դեմ եմ անդամների գոնե 51%-ի կարծիքն է, դա ամեն ինչի տալ ավելի լայն ու ավելի խորքային շերտ է, բայց ես ինքս 2 տարի առաջ եմ ինձ բռնել այն զգացողության վրա, որ ես այլևս գաղափարապես այնքան հասուն անհատականություն եմ, որ ինձ թույլ կտամ իմ ոնց որ պոտենցիալը ծառայեցնել այս կամ այն տիպի որոշումներ կայացնելու կամ իմ հայացքներով հանրային լայն տարածքում կիսվելու, այլ ոչ թե միայն ընկերներից հետ շփումներում։ Ու դա վերաբերվում է ոնց որ ամեն ինչին, մարդու իրավունքների ամենալայն սպեկտրին է վերաբերվում։ Էլի ես ցավոք սրտի լրիվ գիտակցում որ Հայաստանի Հանրապետությունը ամենահարմարավետ ու լավ իրավիճակում չի գտնվում, բայց նաև ինձ երբեք թույլ չեմ տալիս մտածել, որ մենք ցայտնոտի մեջ ենք, որովհետև երբ որ դու ինքդ քեզ արհեստականորեն գցում ես ցայտնոտի մեջ, ասում ես ոնց եթե ես հաջորդ մի ամսվա մեջ այս հարցերը չլուծեմ, всё, այլևս ոնց որ այդպես կքանդվի երկինքը, ու պոստը միդիաները կընկնեն գլխից, դա քեզ ոչ թե օգնում է, այլ խանգարում է։ Հենց որ ես ինքս գիտակցում եմ, որ էլի 2026 թվականի ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլ աշխարհում 100,000-ավոր խնդիրներ կան, որոնք որ պոստը տենց քավատրոպ անցնում են մարդու իրավունքների վրայով, բայց մի փոքր ոնց որ հետ գնալով ու հասկանալով, որ այս կետին մենք հասել ենք պլյուս-մինուս 15,000 տարվա էվոլյուցիոն պրոցեսների մեջ, ինձ ոնց որ ցայտնոտի զգացողությունից փորձում եմ աբստրակտել ու հավատամ, որ օքեյ, 100 օրում կամ 2 օրում չի ստացվի, բայց եթե շարունակաբար 5 տարի օրինակ աշխատեմ, կսկսեմ փոփոխություններ տեսնել։ То есть կարող է դա մի քիչ շփոթող բան ունի իր մեջ, որովհետև դու քեզ կոմֆորտի մեջ ես դնում, բայց քանի որ ես իրոք գիտեմ, որ լավ մարդիկ աշխարհում հաստատ ավելի շատ են, քան թե վատ մարդիկ, то есть ինձ թվում է, որ ընտրությունների մասնակցենք լավ մարդիկ են ավելի շատ, թե վատ մարդիկ, պիտի որ հաղթեին լավ մարդիկ, որովհետև եթե վատ մարդիկ լինեն, իրոք вообще շատ վատ կլներ, շատ վատ կլներ։ Եթե Հա, եթե կարելի ուղղակի շատ կարճ արձագանքի վրա ավելի լավ պատկերացնեք, տեսեք ավելի շատ նաև են նկատի ունեմ, եթե դուք անցնում եք ու ձեր նպատակը փոփոխություն բերելու միայն ոնց որ օրենսդիր մարմինը ֆիկտիվ փոխելու էլի դուրս գալն է, իմ խնդիրն է, եթե տնտեսական որևէ կոպիտ ասած լուրջ փոփոխություն չի արվում, թեկուզ եթե դուք լինեք ԱԺ-ում, հետևաբար հաջորդ ուժերն էլ ոնց ձեր նշած հիմիկվա ուժերն են կոռումպացված կամ իրանց հետևում որտեղ իրանց հետևում կան մեծ բիզնեսներ, այսինքն մենք գիտենք, որ մեծ բիզնեսները օրինակ ահավոր մեծ ազդեցություն են ընտրության վրա, այսինքն դուք եթե փոխեք դուրս գաք իմ համար, մեկը հաջորդ անգամ ընտրվելու են այն նույն ուժերը, որոնց հետևում լիքը փող կա, ու նույն բանը կրկնվելու է։ Դրա համար նկատի ունեմ, որ ասում եք գնաք փողոցում գոռալ, ինձ թվում է շատ կօգնի գոռալ ու ասել, որ չգիտեմ, եթե ինձ ընտրեք, բարձրացնելու եմ այսքան հարկերը, չգիտեմ, օրինակ այսինչ բիզնեսների վրա, բայց ձեր հարկը կչացնելու եմ որպես ուսուցիչ, որպես չգիտեմ, սովորական աշխատավոր ժողովուրդ, այսինքն ուզում եմ ասեմ պոպուլիզմի հետ ես չունեմ խնդիր, հակառակը կարծում եմ կարևոր գործիք է ձախ քաղաքականության համար, բայց իմ խնդիրն է, որ դուք փորձում եք օրենսդիրը փոխել, դուրս գալ, բայց տնտեսական համակարգը, որը իրականում շատ ավելի մեծ է ազդում օրենսդիրի վրա, իրականում չի փոխվում, ավելի շատ այս գծով եմ մտածում։ Եթե ոնց որ այս ընտրությունների անցնելուց հետո, անկախ նրանից թե ինչ արդյունք մենք գրանցենք, մեզ տեսնենք ոնց որ կորած, դες չլինենք այլևս տարածքում, որտեղ որ զբաղվում են նույն հարցերը, որոնք մենք զբաղվում, հա, երևի տխրելու եք ու վստահ եմ շատ լավ պլեյլիստ ունեք տխուր արիստների համար, բայց երբ որ տեսնենք մենք շարունակում ենք այս կամ այն բանով զբաղվել, ասում եմ, իմանալ ունենալով այն փորձառությունը, որը որ այստեղ մենք ձեռք բերեցինք, այդտեղ ինձ թվում է արդեն ուրախ եկի պլեյլիստը կաշխատի,
ու մանավանդ եթե լինենք հանրային, ինձ միշտ կրեք գտնենք, ես ձեզ լիքը լավ երկեր կուղարկեմ, ու այդ ոնց որ շատ ավելի սինեմատիկ իրավիճակը կլինի, այս կարամ ավելացնեմ։ Ավելի sense կոնկրետ հետևությունների մասին, եթե մենք հաղթում ենք նորընթերություններ լինում, մենք ենք մասնակցելու։ Մեր անդամները ինքը մարդիկ են։ Նոր կուսակցություն եք ստեղծելու, ես այդ ուզում էի հարցնել, որովհետև ես կարդացի ու տրամաբանությունը տարավ նրան, որ գնալու է ինքնալուծարման բոլորի դեմը, բայց այնտեղ մի հատ տող կար, որը մի քիչ վտանգավոր էր եւ այլևս քաղաքականությամբ չեն զբաղվել։ Դա կուսակցությանն էր վերաբերում, թե անձանց այդ մասը մի քիչ բան հստակեցրեք, էլի, որտեղ այդ ինձ փանիքը թաքտրեց, էլի։ Այո, մենք ովքեր չեն զբաղվում քաղաքականությամբ, դա մեր վարչապետի տեխնիկայի վրա, որ այդ մեր հաղթանակի ամբողջ սիմվոլը չվերցի սարքի իր անձինը, այլ սարքի բանը, ընտրական օրենսգիրքի փոփոխելուն, այն մարդիկ, ովքեր որ նշանակվելու են նախարարներ, այսինքն այն մարդիկ, ովքեր վարչական ռեսուրսին ձեռով կմնելու են, այդ բոլոր մարդկանց քաղաքականությունից դուրս են շփոթում այդ ընտրություններին, այն մնացած մարդիկ ազատ են լինելու մասնակցին։ Ես ձեզ ասեմ ինչ այնելու, եթե մենք հաղթենք։ Եթե մենք հաղթենք, մեկ, պարզից պարզ է, որ քաղաքացիական պայմանագիրը օգտագործման վարչական ռեսուրս։ Պարզից պարզ է, ապացույցների կարիք չկա։ Այն ամբողջ կապիտալը, որ ունեն, վարչական ռեսուրս է։ Պարզից պարզ է, որ ուժեղ Հայաստանը օգտագործում է բոլոր սահմանաշապումներից խախտումներով հանրակի գումար։ Պարզից պարզ է։ Պարզից պարզ է, որ այդ քաղաքական խաղը իշխանությունների ձեռ է տալիս ունենալ ուժեղ Հայաստանի նման ընդդիմություն։ Եթե մենք հաղթենք, այդ ամբողջ խաղը կոտրվելու է։ Այն մարդիկ, ովքեր որ ԿՊ-ին ընդունում, ուժեղ Հայաստանի ընդունում եւ այլն, այն քանակի չեն լինելու, ինչ օրենքի համար հիմա են ընտրվելու։ Պարզ օրինակով 2018 թվականի հեղափոխությունից հետո ՀՀԿ-ն 5% էր հավաքել։ Բայց հա 7% էր հավաքել, իսկ այդ ժամանակ 50-60% էր հավաքում, թվում էր թե բոլորը ՀՀԿ են ուզում ընտրել։ Այսինքն լինելու է հետի։ Ու ինչ է այդ process-ում լինելու։ Մենք որպես բոլորին դեմ են կուսակցություն ու շարժում չունենք ծրագիր նոր կուսակցություն սարքելու, որտեղ մենք չենք կարող դա ունենալ, որտեղ բոլորին դեմի մեջ մարդիկ կան, որ ձախական են, աչական են, կենտրոն են եւ այլն, այդ բոլոր մարդիկ իրար հետ մի կուսակցություն չեն կարող սարքել, բացառական լեզու չեն գտնելու։ Մենք մեր այդ բոլոր քննարկումների մեջ հանկարծակի երբ որ ինչ-որ հարցերը դուրս են գալի բոլորին դեմ մի շրջանակից, դա վիճակը, բայց մենք ազատ ենք, մենակ ես չգիտեմ ոնց որ մեր ուժը ու շարժումը ինչ կորոշի իմ համար, բայց օրինակ եթե ես չեմ մնալու կառավարություն չեմ մնալու, ես ուզում եմ քաղաքականություն զբաղվել։ Եկել է իմ մոտ այն կետը, որ ես ուզում եմ պատասխանատվություն եկել ինչ-որ հարցերի համար, ես զբաղվել եմ քաղաքականությամբ։ Ես ասենք Միքայելի հետ, Սպարտակի հետ, Հարութի հետ, մենք արդեն իրար շփվում ենք, չէ՞, այդ էլ հաշվի արեք, որ այդպես շարժման մեջ մենք փաստացի այն ինչը որ դուք դրսից եք տեսնում, մենք նաև ներսից սկսում ենք իրար ճանաչել։ Հիմա ասենք ես մոտարապես գիտեմ Հարութի հետ, իմ գաղափարների ինչքան հատվածն է հատվում, Միքայելի հետ ինչքան է հատվում, իրանք էլ գիտեն։ Այսինքն այդ ներքին փոքր խմբերը, ովքեր որ գաղափարապես արդեն իրար հետ ինչ-որ բազա ունեն, արդեն ձևավորվել են։ Բայց մենք որպես կուսակցություն ու շարժում չենք կարող նրանք ծրագիր, որ գիտեք ինչ կա, որ մենք հաղթեցինք, մենք անպայման ձեզ թազատ կուսակցություն կներկայացնենք։ Նման խոստում չենք կարող տանք, չունենք այդպես բան, բայց իրականությունը այդ է, որ այդ է տեղի ունենալու։ Ես միակ փոքր բան ֆանտաստիկ կլինի իմ կարծիքով, որ վաղը չեմ մյուս օրը ես օրինակ ձայն ստանամ կուսակցություն, որը որ իր ողջ հիմքով կանանցից է կազմված, ու պրոստ իրենք փորձում են տղամարդկանց հետ մեկ-երորդ եթե շատ պարզ ասեմ, Հայաստանի Հանրապետությունում կուսակցություն գրանցելու համար պետք է ունենալ 80 անդամ, սկզբից պետք է 300 հոգանոց կուսակցություն գրանցել, դրա հիմքերը 300 դա շատ փոքր թիվ է։ Ես ավելի կամ վստահ եմ, որ կանայք, որոնք որ զբաղվում են սոցիալական հարցերով, ակտիվ մշակութային ոլորտներ են ուսումնասիրում, փորձում են ծառայություններ մատուցել այդ հարցում, իրենց էության մասն է այդտեղ լինելը, 300 հոգի սենց ճտիկով կհավաքեն իրենց շուրջ, ազգային ժողովի ընտրություններին մասնակցելու համար պետք է մուծել 7.5 միլիոն դրամ, ինձ թվում է
Հետ էլ է հնարավոր բան ունենալու, իրոք հնարավոր է։ Եթե թողեք ընտրություններից 3 ամիս առաջ զբաղվեք այդ, կարող է չստացվի։ Եթե ամսի 7-ից հետո կապիլկա պոստ դնեք փողոցում, սկսեք այդ գումար հավաքել մինչև մյուս ընտրություններ, անպայման կստացվի։ Արդեն բուն ազգային ժողով որ թույլ տան ձեզ կհեն որ գրանցի, պիտի ունենաք 80 հոգանոց ցուցակ, հա, ցավոք սրտի դրա 1/3-ն պիտի լինեն տղամարդիկ։ Ես պոստը եթե ինչ-որ մի բան, եթե այսօրվա իմ հանդիպման մեջ ինչ-որ մի բան կարող համարեմ շատ կարևոր է տենա, որ խնդրեմ ձեզ, եթե չկան այն ուժերը, նույն դաժե ես բոլորին դեմում է այդպիսին չի կամ բոլորին դեմումի անդամները այդպիսին չեն, որ ուզենեք իրանց ոնց որ միանալ, արեք այդ, որովհետև մենք հասարակություն ենք ապրում, որտեղ որ այդ ոնց որ պահանջա այնքան մեծ, ինչքան երբ որ աղոթը զարթնում ես, ջուր խմես ու գոնե մի կտոր հաց ուտես, ոնց որ այդքան մեծ պահանջա fingers crossed, ոնց են ասում, դա ոնց է։ Մենք երկու հարց ունենք, Վիկտորիան եւ Գոհանը։ Շնորհակալություն շնորհակալություն հայրերս հանդիպման համար, ձեզ ավելի լավ հասկացած եք ծրագիրը, բայց այս բանի մի հարց ունի, ապա շատ կարող եմ զամասության վերաբերյալ, դեռ դուք անցած խոսքը միջոցներ կուրեցական փոփոխությունների մասին, բայց կարող եմ զամասությունը ենթադրում է սահմանադրական փոփոխություններ, դրա համար ավելի շատ չէ, պատգամավորների հետ պետք է փորձեք բանակցել, կոնկրետ 2/3-ի հետ չէ, դա դերաստիճան չէ։ Սահմանադրության տան մեծամասնությունը այդ 87-րդ հոդվածի 3-րդ կետն է, երկրորդ նախադասությունից սկսած, 87-րդ հոդվածի առաջին նախադասությունը ենթակա չի ազգային ժողովով փոխելու, դա համամասնական ընտրությունների մասին է, մնացածը ենթակա ազգային ժողովով փոխելու, ճիշտ եք ասում, դա ցույց է 2/3։ Մեր տրամաբանությունը կայանում է հետևյալում, որ մենք եթե մեր մոտ ստացվի հայտնվել է մեջտեղի տեղում, այսինքն այդ երկուսը կախված են մեզանից, մենք վստահ ենք, որ երկուսը հետ լեզու գտնվում։ Եթե բանը հասնի նրան, որ մենք ստանանք իշխանությունը, ով որ տակը կմնա ԿՊ կամ տակը կմնա ուժեղ Հայաստանը, մենք իրենց լեզու են գտնելու, այս փոփոխությունները իրենց բոլորին ձեռնատու է, նույնիսկ որ ձեռնատու չի, եթե հայտնվել են արդեն այն իրավիճակում, որ իշխանություն չունեն։ Եթե այդ իրավիճակում են հայտնվել, իրենց ձեռնատու է մեր փոփոխությունների օգտին քվեարկեն, մենք նորություններ անենք, իրանք նորից մասնակցեն քաղաքաշարժին։ Իրենց բոլորին հետ ձեռնատու է։ Հակառակ դեպքում խնդրեմ ենք իշխանություն չունեն, սրանք մնացել են իշխանության, չգիտենք ինչ պիտի անեն, այսինքն այդտեղ եթե իշխանություն ստանանք, շատ հեշտ է լինելու այդ երկրի երրորդի հարցը լուծել։ Երկրորդ հարցն է։ Նախ շնորհակալություն, շատ հետաքրքիր է ձեզ լսել։ Իմ հարցը մի քիչ արմի հարցի շարունակությունն է երևի, որ չգիտեմ դուք էլ նշեցիք, բոլորին դեմում մի տեսակ իմ համար գաղափարական ինչ-որ ավելի շատ բան է, որ այդ զզված, հոգնած, բոլորից հիասթափված մարդկանց ձայնը լսելի դարձնելը, նա ինչ-որ դուք ներկայացնեք, շատ մի տեսակ ինստրումենտալ ինչ-որ գործիքային բան է, որ դուք պատրաստում եք անեք, մի տեսակ իմ մոտ դիսոնանս առաջանում, այդ ամբողջ այդ գաղափարական հիմքը իրա, նա որտեղից է եկել, որտեղ ինձ թվում է մարդկանց, եթե ձեր շրջապատում այդ մարդիկ ովքեր հիասթափված են, իրանք են ասել, որ դուք եք որոշել, որ այս 3 պահանջներն ենք դնում, որտեղ ինձ համար այդ շատ ավելի խորքային բան է բոլորին դեմ լինելը, քան ուղղակի ինչ-որ 1%-ա, 1.5-ա, 0.67-ա, այս բաները մի քիչ շատ առարկայական են իրանց սարքում, այս ամբողջ այս ասենք, չգիտեմ, քանի տոկոսն է, հիմա այդ ձեր ասած էքսպերիմենտով մենք կտեսնենք իրոք քանի տոկոսն է, որ մարդկանց այնքան հիասթափված են, զզված, նեղացած ու սենց պրոստը եկել են, որ իրանց ձայնը հասցնեն, թե տնտեսական հարցերի, թե ընդհանուր առմամբ երկրի ամբողջ էլի տենց ինչ-որ չգիտեմ, հոգեբանական վիճակի եւ այլն։ Եթե նպատակն է շատ տենց իրոք cool, շատ լավ այդ ակցիաները, որ անում եք, շատ հետաքրքիր են այդ ջուր ծեծելը, իդեպ Spider-Man-ի մասին ում հետ էին քննարկում, որ ինչի ոչ, օրինակ, հայեցի հերոսը, մի հատ ասեմ Քաշնազար կամ ինչ-որ Ոստիանը, Քաշնազարը ոստիանը։ Բայց այս ամբողջ ինքը շատ հետաքրքիր է, շատ սենց այդ աբսուրդ բանն է ցույց տալի, բայց մի տեսակ ինձ համար այդ իր ամբողջ այդ փիլիսոփայությունը կորում է, եթե մենք զուտ գալիս ենք դրան, որ 10 հոգի գա ստեղ, թե 0.5 անցնի, թե ինչ, այս բաները ուզում էի հասկանալ որտեղից է, էլի ձեզ մոտ էս
որտեղ գաղափարը շատ ավելի խորն է, շատ ավելի մեր հասարակության ամբողջ այս մթնոլորտի արտահայտումն է, որը միգուցե ավելի շատ մարդիկ ձայն տան, եթե հասկանան, որ ավելի է իրանց սրտի հիասթափվածության բանն է այնտեղ արտացոլվելու, այլ ոչ թե զուտ ինչ-որ մի քանի տոկոսի հարցեր է լուծվել, ինչի եթե կարողացա լավ ներկայացնել հարցս։ Շատ լավ հարց է եկանում, ասեմ խիտ քարնազար չի կամ ինչ-որ ուրիշ հայկական ներով չի, նայեք, մենք ոնց որ փորձել ենք քաղաքական խնդիր լուծել Spider-Man-ը, որ փաստացի լուծվել է, այդն է եղել, որ երիտասարդները ընդհանրապես հետաքրքրված չեն քաղաքականությամբ, զրո հետաքրքրությունը, Spider-Man-ը փաստացի լուծվել է, երիտասարդները հետաքրքրվել են Spider-Man-ով, Spider-Man-ը իրենց վերել է բոլորին դերումին, երիտասարդները վերախետի գնացել են տում ասել են տեսել եք, որ Spider-Man-ը մասնակցում են դրուսները, իրենցի կասել են Spider-Man-ը մասնակցում են, ինչա բոլորին դերումն է, այդ առումով, իսկ այդ ձեր մյուս հարցը իրականում բավականին շատ կարևոր հարց է, էլի, փորձեմ ասեմ ոնց է այս ամեն ինչը ստեղծվել եղել։ Նախ եւ առաջ ամեն ինչ սկսել է նրանից, որ մենք մեզ հայտնաբերել ենք այն իրավիճակում, որ բոլորին դեմ ենք։ Հայտնաբերել ենք իրավիճակում, որտեղ ինչ ուզում ձեր դա, ամեն ինչ սկսել է դրանից։ Ոնց է հասել սրան, եղել է շատ բարդ պրոցես ու ինքը ոչ միայն եղել է գաղափարական առումով, որ ճիշտ եք ասում, 40% քաղաքացիները միգուցե ուրիշ բան են ուզում, մեզ են ուզում, են ուզում, բայց նաև պետք է հաշվի առնել այն իրականությունը, որում այն քաղաքական իրականությունը, որով որ մենք ապրում ենք։ Ինչ գաղափար մենք ուզում ամենայն, սենց հաշվարկում Հայաստանում ընտրությունները։ Բացառված է լինում, որ մենք ընտրությունները հաղթենք։ Դա բացառված է լինում, Հայաստանում երբեք ընտրություններով իշխանապողություն չի եղել։ Չէր ուզում աշխարհի լավագույն գաղափարը դնենք, դա չէր աշխատել։ Ու մենք ինչ ուզում անենք, փաստացի կանգնելու ենք ընտրության առաջ։ Մեզ հարց ենք տալու, ասում ենք դուք միանալու եք ԿՊ-ին, թե ուժեղ Հայաստանի։ Ճիշտ է, կապ չունի, բոլորին դեմ եք ինչ-որ հուսալություն եք, էլի ամենակարևոր քաղաքական հարցն է հիմա։ Այդ հարցի պատասխանը ինչ պետք է լիներ։ Ինչ պետք է լիներ մեր հարցի պատասխանը։ Այդ շատ կարևոր բան է, որովհետև դա ոնց որ այդ կողմից պիտի հետ քայլեր անելով գանք, էլի։ Հիմա ես նայում եմ, կապ չունի ինչ ծրագիր եմ գծել, ես գիտեմ, որ ինչ ուզում եմ գծեմ, ես գալու եմ կանգնեմ այն հարցին հաստացի այն քաղաքական որոշմանը, որ ես իմ կյանքից ինչ-որ հատվածներ դրել եմ, ջանք եմ դրել եւ այլն, եկել հասել եմ միակ կետի, որտեղ որ ես պիտի որոշում կայացնեմ, ԿՊ-ին եմ կպրում, թե ուժեղ Հայաստանն է։ Երբ որ այդ հարցը պատկերացնում ես, այդ դրա պատասխանից պիտի հետ կառուցելով գաս։ Հիմա մենք այդ դրա պատասխանից հետ կառուցելով եկել ենք։ Մենք եկել հասել ենք այդ հարցին, տեսնում ենք, որ ձև չկա։ Մենք քաղաքականության մեջ չենք զբաղվել նրա խաթր, որ կամ ԿՊ-ին գտնենք, կամ ուժեղ Հայաստանին գտնենք։ Okay, բայց ինչ կանանք անենք։ Ու այդ ինչ կանանք անենքը հետ քայլելով եկել ենք, նա ինչն է իրատեսական անել, որովհետև մենք քննարկումներում որ եկել ենք, իրականում եկել ենք այն կոնսենսուսի, որ Հայաստանում ավելի շատ կիսանախագահական համակարգն է, ավելի շատ հարմարացված այն ինչը, որ մենք հիմա ունենք, այս մի քանի կուսակցական համակարգը կարծես թե նորմալ չի աշխատում, բայց հիմա եթե մենք ունենք կիսանախագահական սարքելու ծրագիր, ընդհանրապես իրատեսական չէ լինելու, պետք է կազմակերպել, որովհետև երբ որ մենք հայտնվենք այն իրավիճակում, որ կամ ԿՊ-ն կամ ուժեղ Հայաստանը պիտի համաձայնվի, մենք իրենց ոչ թե ասում ենք 100% ենք գալի իշխանության, այլ 3% ենք իշխանությունը, որտեղ էսի շատ ավելի մեծ փոփոխությունները, 100% մեզ ասելու ինչ չէ։ Դրա համար մենք փորձել ենք նախագծենք այն մինիմալ փոփոխությունը, որ մեր կարծիքով քայլ է առաջ դեպի ժողովրդավարություն ու քայլ է առաջ, որ բոլորին դեպի քաղաքացիների քանակը կչանա, որտեղ մենք վստահ ենք, որ շեմ իջացնելու արդյունքում բոլորին դեպի քաղաքացիների քանակը հստակ կչանալու է, որովհետև հիմա շատ ուժեր կան, որ դուք բավարար ուժի, օրինակ հիմա որ քոն մասնակցել, պայմանական քոյից խոսեցին, ես կուզենայի գնենք քոին ձեր տալ, իրենք բավականին ուժ աշխատանք էին արել, լավ ծրագիր ունեն, ինձ ողջ հարազատ իրենց ձերը տվել եմ, բայց ձերը տվել եմ գնացել ոնց որ կորել է այդ ձերը, հիմա որ մասնակցել չի գնալու տան, որտեղ գիտենք որ փոշիանալու է, այսինքն այդ կտորը ինձ սարքել էր բոլորին դեմ։ Հիմա եթե մենք շեմը իջացնում ենք, բոլորին դեմ քաղաքացիների քանակը էականորեն կչանում է, որտեղ ամեն դեպքում իրենց գաղափարը կուսակցություններին ձեն կտան,
ու վերջի հարցը մենք օքեյ չենք քչանա, բոլորին դեմում քվեարկել, ավելացնում ենք։ Ոչինչ, կգնանք արդեն ձեր բոլորին դեմում քվեարկել, որը որ կստիպի քաղաքական համակարգին վերադասավորվել ըստ ձեր քվեարկածի։ Եթե բոլորին դեմում քանակը շատանա։ Ես կրեմ մի բան փոքր ավելացնում Spider-Man-ի հետ կապված, իրականում ինքը հիմա pop կուլտուրայում մի պերսոնաժ է, որը որ ունի ամենատարբեր մուլտի սիրենաներում ամենատարբեր դրսևորումները, այսինքն կան նաև աղջիկ Spider-Man-ներ, դինոզավր, խոզուկ, то есть ինքը համ սև է, համ սպիտակ է, համ երկար մազերով է, համ կարճ, ոնց որ ինքը եթե անկեղծ ասեմ, մենք ենթագիտակցաբան ենք հետ մեկին ընտրել։ Երևի հետո որտեղ դրա շոուն էր ամենահարմարը, որ հենց մեր անդամը հակա, բայց ինձ թվում է լավ բաները տեղի են ունենում ինչքան պատահական, այդքան էլ ոնց որ ճիշտ ժամանակին ճիշտ տեղում, էլի։ Այսինքն ինքը իրոք մի հատ պերսոնաժ է, որը որ սահմաններից դուրս է գալիս ամենալավ իմաստով, էլի։ Այսինքն ինքը ամենալայն խմբերի բանն է, representation ներկայացուցիչն է, էլի։ Հենց որ այդ պիտի որ էլի բավարար պատասխան լինի։ Մեր կոլեգաներից Արաքսը ինքն էլ է, երբ որ մենք մեքենայով ֆորում ենք հավաքով, մեկ-մեկ ինքն է այդ դիմակով։ Հենց որ Դեդպուլի տեխնացությունը չեք։ Դեդպուլին դեպ ավելի լավ։ Ինքը մեր ոչինչ շատ ավելի լավ։ Բայց միլենիալները չեն ճանաչում, ես չգիտեմ ով է։ Լավ է։ Այդ սերունդի հետ կապ չունի նարճը։ Միլենիալները Նայրին հետո նարեն ու ամփոփենք, հա, եթե այլ հարց։ Շատ կարճ որոշեցիք ավելի երիտասարդները, որ հետաքրքրված են, տեսնում եք ավելի մոտենում են ձեզ հետ Spider-Man-ի բանով։ Հիմա ձեր հաշվարկներով ավելի ովքեր են ճիշտ, որ տարիքի փուլերն են, որ ավելի հետաքրքրված են այս կաղապարներով։ Նայեք, ազնիվ լինենք ստեղ, այն գաղափարները, որոնք որ մենք ունենք, ընտրական շեմի իջացնել եւ այլն եւ այլն, դրանք հետաքրքրված չէ։ Հետաքրքրված են մեր Spider-Man-ը։ Իրենք հետաքրքրված են ոչ թե կոնկրետ Spider-Man-ը, այս Spider-Man-ը, որ Հայաստանում քաղաքականությամբ է զբաղվում։ Այսինքն մենք հաստատի փողոցում մենակ էդի կարող վստահաբար դեռ ասեմ, երբ որ մենք Spider-Man-ով մի տոն գնում ենք, այս Spider-Man-ը ազատ չեն թողում երեխեքը։ Ու կարամ զուտին գնահատականներն ու ենթադրությունները ասեմ, ու նաև մենք ունենք մեր կայքում որ ունենք, մեր ծրագրերը ունենք, էլի կայքում դրած, մեր կայքի դիտումները ամեն օր եղել է 500-ի մոտ, օրեկան 500 unique user-ը մտել, այդ Spider-Man-ից հետո մեր կայքում մենակ մեր ծրագիրն է քաշվում, մեր բանը դիտումների քանակը 5-6 անգամ շատացել է մեր ծրագրին։ Այսինքն հիմա 3-4 մարդ ամեն օր մտնում է ու բնականաբար նաև լիքը բաներ ենք, մեսիջներ ենք ստանում, օրինակ մամաներից են մեզ մի քանի մի 5-6 մարդից գրել է, ասում է երեխան եկել է, ասում է մամա, եթե դու Spider-Man-ի կուսակցությանը չընտրես, տեղականներում քեզ մտնում։ Էդի ոնց որ իրենց ստիպում է քաղաքականությամբ հետաքրքրել, որտեղ վերջի տունը Spider-Man-ից խոսում են, ասում են քաղաքականությամբ, մտնում են տեղ այդ Spider-Man-ը ինչ խոսում։ Պապաների չեն ասում, մենակ մամաներին են ասում։ Իդեպ մենակ մամաներից են տալսում մեզ։ Պապաների չուն։ Պապաները երևի ասում են խոսած։ Փոքր դետալ կապված է նրա հետ այս ինֆորմացիան առանց իրականում իմ հետ կիսվել, որ երբ որ X ժամանակը մեկ-մեկ նոր թարմացումներ են լինում այդ սոցիալական հալածումների հետ կապված, մեր ուժը այն հատուկենտներից է, որի տոկոսը բարձրանում է։ Այսինքն մարդիկ, որոնք ասում են հակետամ կընտրեն բոլորին դերամին, այդ մի բան է, որ աճում է։ Նույնիսկ նրանք, որոնք ունեն արդեն ինչ-որ մեծ տոթից կտորներ, իրենք ոնց որ իրենց տեղում սաղած են, լիքը անհայտ ուժեր նույնպես սաղած են, մենք այն հատուկենտներից ենք, որի ասելիքը մեկը գտնում է, ոնց որ ինչ են ասում։ Այսինքն հատուկենտերի չէ, խոսքը գնում է շատ հեղինակավոր արտասահմանյան հարցման մասին է, շուտով էդի հանրային դառնալու, տեղ կտեսնենք, մեզ այդ չեն տվել էլի հարցման արդյունքները, տես փոխանցել են ինֆորմացիան, որ միակ ուժն է որը աճում է։ Այսինքն միակ ուժը ճիշտ է, մենք այնքան չենք աճում, որ սա
հաղթում ենք, բայց միակն ենք, ով որ աճ է գրանցել, այդ վերջի 20 օրվա ընթացքում, որտեղ որ Spider-Man-ը հայտնվել է, այդ էլ բացվում է, էլի։ Կարող է մի հատ նոր կերպար պետք է ավելացնել։ Չգիտեմ, ինձ թվում է դա չափի շատ կգնացի։ Հա, ճիշտ ասած, հա, ինքը կարելի է։ Ես որպես քաղաքագործությունից вообще հեռու մարդ։ Հա, ես вообще հեռու։ Ինքնություն։ Spider-Man-ից էլ խաբար չէի։ Ես հասկանում եմ, որ այս փոփոխությանը, որը որ ձեր վերջնանպատակն է, ինչը ընտրական օրենսգրքի փոփոխությունն է, կարելի ասեք մենք անենք։ Բարեփոխումներ առաջարկենք, օրինակ ընտրական օրենսգրքի։ Ես ենթադրում եմ, որ այս փոփոխությունը, եթե նույնիսկ չանցնի, այնտեղ տեսնում եմ ձեզ մոտ քաղաքականներ, պայքարի շարունակում։ Այս նույնն է, որ կարա օրինակ Աննա Հովհաննիսյան որպես advokation մասնակից, ընտրական ոլորտի հետ մենք կապ չունենք, բայց կարեն նման առաջարկների փաթեթ կազմել։ Երբեք ձեր մտքով չի անցել չմասնակցել ընտրություններին, որովհետև այդ ահռելի այդ ռեսուրսն է, advokation-ն էլ է ահռելի ռեսուրս պահանջում, հա, ընտրական օրենսգրքի փոփոխությունները, որովհետև մյուս կողմից, եթե հիմա օրինակ ենթադրենք դուք անցնում եք, փոփոխությունը լինում է, 5 տարի հետո գալիս է մի հատ ուժ, նորից ընտրական օրենսգրքի փոփոխություն է հանում, հա, 15 թվի ոնց մի ամբողջ համնadrություն, ընտրական օրենսգիրք եւ հարակից լիքը բաներ փոխվեցին, հա։ Օրենսգրքի փոփոխությունն է, եթե հիմնական նպատակը, էլի ես գալիս եմ արմիի հարցին, հա, այստեղ մեր հանրային կյանքի ոլորտների վրա, այո, դա ինչ-որ ձև բնականաբար անուղղակիորեն ազդում է, բայց տարբեր գործիքներ կարող ենք գործածել ընտրական օրենսգրքի փոփոխության հասնելու համար, հա, ինչի որոշեցիք ընտրություններին մասնակցել, ոչ թե ընտրական օրենսգրքի փոփոխությունների ունեք փաթեթ մշակել կամ որտեղ չեք վստահում ինչ-որ ուժերին, բայց էլի դուրս է գալի մեր չվստահած ուժերին ենք մենք տալու մնացած փաթեթները, հա, օրինակ մեր կազմած կամ առաջարկած, չգիտեմ, հա, տրամաբանությունն եմ ուզում հասկանալ, իսկապես անկեղծորեն։ Շատ բարդ բան է, ուրիշ ձևով նման նպատակի հասնելը դա միակ դրա հնարավոր ձևը դա հանրակրվեն, հա, այսինքն մենք պիտի հանրակրվի անենք 50,000 հանրակրվի չէ, Տորալի հավեք են անում են, օրինակ են Արցախի թեմայով որ արել են, հայերքվեն որ արել են, եվրոքվեն որ արել են։ Հանրակրվեի Դու պետք է 50,000 մարդուց տորալություն հավաքես, 50,000 մարդուց տորալություն հավաքես իրանց պայմաններով, իսկ իրանց պայմանները հետևյալն են։ Արարող գրամի 9-ից 6-ը մենակ իրանց համայնքապետը անում, մենակ իրանց աշխատանքի ներկայացավ, մարդը պիտի գնան դեր, ստորագրի, օրինակ ստորագրման ձև չկա, այդ 50,000-ը միմիայն ապահովում է այն, որ հարցը մուտք արվում ԱԺ, ոչ թե քննարկվում, այլ մուտք արվում ԱԺ, որի ժամանակ շատ պարզ որոշումով այլա որոշել, աչելա հետաքրքիր չէ, ու դու ստիպված պիտի լինես գնաց 350,000 ստորագրություն հավաքես, որ այդ հարցը անպայման ազգային ժողովում քննարկվի, այսինքն բաց լսում լինի, հետո քվեարկեն եւ այլն։ Դա պատճառներից միսիոնն է, ինչու մենք այդ ուղղությամբ չենք դեպի ընդհանրապես իրատեսական չէ ուղղությունը անել, ուղղակի մենք հասարակած, որ ուղղակի չանասել։ Երկրորդ, ավելի կարևոր պատճառը կայանում է նրանում, որ մեր միակ նպատակը մեր ծրագիրն է այդ ընտրական օրենսգիրքը փոխել, բայց մեր միակ նպատակը ընտրական օրենսգիրքը փոխելը չի, մեր միակ նպատակը քաղաքական իրողություն փոխելն է։ Քաղաքական իրողություն փոխելու համար մենք պիտի հաղթենք, որովհետև եթե մենք չհաղթենք, ստացվելու է մի իրավիճակ, որ շատ կարևոր բան կա, որ մեր վարչապետը պիտի քաղաքականությունից հրաժարվի ընտրությունները կազմակերպելուց ու նաև նախ կառավարությունը։ Դա այնպիսի իրողություն է, որ ուրիշ ոչ մեկի չեն կարող ստանալ։ Դա ինչ որ մեկը պիտի վերցնել պատասխանատվությունը, ասել օքեյ, ես պատրաստ եմ Հայաստանի Հանրապետությունը վերջապես մի անգամ անեմ ընտրություններ, որը որ իմ համար չեմ կազմակերպում, կազմակերպում եմ բոլորի համար։ Իսկ եսի ուրիշ ոչ մի գործիք չկա սա ստանալու, քան ինքը թերնս դրա պատասխանությունը վերցնես։ Այլ հարց ունենք, եթե չէ, շատ շնորհակալություն, ինձ հիմա շատ հետաքրքիր քննարկում եք եւ շատ ինֆորմատիվ էր, բավական բան իմացանք նաեւ ընդհանուր համակարգի մասին։ Կարող ենք շարունակել սուրճի թեյի շուրջ, եթե էլի հարցեր ունեք Արամի եւ Հարութին, շնորհակալություն, ուղղակի ուզում եմ ասել, որ մենք ունենք եւս մեկ կուսակցության հետ հանդիպում, հաջորդ շաբաթ ունենք, դա հետեւեք մեր այգին։ Շատ շնորհակալ եմ կազմակերպելու համար, շատ շնորհակալ եմ հարցերի համար։